Միշտ չէ, որ գիտական հայտնագործությունները սկսվում են «Էվրիկա, գտա» բացականչությամբ։ Հաճախ նրանք սկսվում են պարզ գուշակությամբ, ինչ-որ կասկածանքով, ինչ-որ անհանգստության զգացումով։ Չարլզ Մուրն այսպես է նկարագրել իր կյանքի կտրուկ շրջադարձը։ Այս մարդու զարմանալի ճակատագիրը ելակետ հանդիսացավ մեր վավերագրական ֆիլմի համար։ Մուրի լուսավորած վարկածը մեզ բոլորիս համար, ողջ մարդկության համար ազդարար կլինի, բայց եկեք ամեն ինչի մասին խոսենք հերթականությամբ։ Աշխարհագրական մեծ հայտնագործությունների դարաշրջանը վաղուց անցել է, և մեզանից ոչ ոք չի կարծում, թե երկրագնդի վրա ինչ-որ տեղ մնացել են չբացահայտված մայրցամաքների, արշիպելագների կամ կղզիների մութ կետեր։ Կարդալով արկածային վեպեր ծովահենների և նվաճողների մասին, մեր երևակայությունը նկարում է օվկիանոսների և ծովերի անսահման կապույտ տարածություններ, կանաչի մեջ ընկղմված էկզոտիկ կղզիներ և շատ գեղեցիկ թռչունների, ձկների և կենդանիների։ Այդպես էր մտածում նաև Չարլզ Մուրը, փլեյբոյը և նավաստին, քիմիական ընկերության հարուստ սեփականատիրոջ որդին։ Չարլզը մեծացել էր Խաղաղ օվկիանոսի մոտակայքում և մանկուց երազում էր ծովային արկածների մասին։ 1997 թվականին նա մասնակցում էր Trans-Pac Yacht Race-ին, որը տեղի ունեցավ Լոս Անջելեսի և Հոնոլուլուի միջև։ Հավայան կղզիներից տուն վերադառնալիս նա իր երթուղին սահմանեց մի տարածքով, որը հայտնի է որպես Հյուսիս-Խաղաղօվկիանոսյան հորցանուտ։ Մի քանի օր նավարկելուց հետո Չարլզը հասկացավ, որ իր զբոսանավը բոլոր կողմերից շրջապատված է աղբով։ Նա և իր ընկերները լողալով մտել են աղբանոց։ Անցնելով հազարավոր կիլոմետրեր օվկիանոսի հեռուներով, ես չէի կարողանում տախտակամած բարձրանալ առանց մի քանի րոպեն մեկ լողացող որևէ պլաստիկի կտոր տեսնելու։ Այս ճամփորդությունից հետո փլուզվեցին ջրային անսահման տարածություններում, էկզոտիկ հողերում և տարօրինակ կենդանիներով և բույսերով կղզիներով նրա ռոմանտիկ արկածների մասին երազանքները։ Օվկիանոսի մակերեսն այլևս չէր հիացնում իր անաղարտ ու կուսական գեղեցկությամբ։ Տոննաներով լողացող պլաստիկ աղբը ցնցեց և գլխիվայր շուռ տվեց Չարլզ Մուրի կյանքը։ Այն, ինչ նա պետք է բացահայտեր, չէր տեղավորվում նրա մտքում։ Կապիտան Մուրը դարձավ հայտնագործողը, բայց միայն թե դա նրան չուրախացրեց, քանի որ նա հայտնաբերեց այն, ինչը հետագայում պետք է կոչվեր Խաղաղօվկիանոսյան աղբի մեծ մայրցամաք։ Չարլզն անհոգ փլեյբոյից վերածվեց լուրջ տղամարդու և նախանձախնդիր բնապահպանի։ Նա վաճառեց հոր քիմիական ընկերությունում իրեն պատկանող բաժնետոմսերը և դրանցից ստացված եկամուտը օգտագործեց Algalita Marine Research Foundation (AMRF) բնապահպանական կազմակերպությունը հիմնելու համար, որը սկսեց ուսումնասիրել Խաղաղ օվկիանոսի էկոլոգիական վիճակը։ Չարլզ Մուրի համար հեշտ չի եղել, նրա զեկույցները և նախազգուշացումները երկար ժամանակ մերժվել են, նրա հետազոտություններին լուրջ չեն վերաբերվել։ Այս ամենի պատճառները շատ են։ Օվկիանոսագետը կոչ էր անում տարբեր երկրների կառավարություններին կրճատել պլաստիկի արտադրությունը և սպառումը և մեծ գումարներ հատկացնել դրա վերամշակման համար, և նրա պահանջը ենթադրում էր ոչ թե փոքր, այլ զգալի գումարներ։ Բայց, այնուամենայնիվ, Չարլզին հաջողվեց հասնել ամենակարևորին՝ ցնցել բնապահպանների համաշխարհային հանրությանը և ուշադրություն հրավիրել համաշխարհային օվկիանոսի պլաստիկով աղտոտվածության վրա։ Այդ ժամանակ նա, ինչպես ոչ ոք, հասկացավ օվկիանոսի հետ կատարվածի վտանգը և թե դա ինչ վտանգ է ներկայացնում մեր մոլորակի վրա կյանքի համար։ Չարլզը կատարեց առաջին քայլը, նա բարձրաձայնեց խնդրի մասին։ Բայց ինչպե՞ս է այս բացահայտումը վերաբերվում մեզանից յուրաքանչյուրին։ Ի՞նչ անել հաջորդիվ, ինչպե՞ս կանխել աղետի զարգացումը։ Այս հարցերի պատասխանները ստանալու համար նախ պետք է հասկանալ, թե ինչպես է աշխատում համաշխարհային օվկիանոսի գլոբալ մեքենան և ինչպես մենք վթարեցինք այն։ Օվկիանոսի գործառույթները։ Օվկիանոսն անսահման աշխարհ է, որտեղ ընկղմվում են մեր երևակայությունը և գիտական հետաքրքրասիրությունը։ Օվկիանոսային էկոհամակարգերը, բարդ ժամացույցի նման, պահպանում են փխրուն հավասարակշռությունը, որը անհրաժեշտ է երկրի վրա կյանքի համար։ Օվկիանոսը մեր մոլորակի բնական օդորակիչն է, այն կուտակում է ջերմությունը և աստիճանաբար արտազատում դա, անհավանական է, բայց օվկիանոսի ջրի ընդամենը 10 մետրանոց շերտը կարող է կուտակել ավելի շատ ջերմություն, քան երկրի ամբողջ մթնոլորտը։ Օվկիանոսի ջերմաունակությունը մի յուրահատուկ ունակություն է, որը մեղմացնում է ջերմաստիճանի տատանումները ինչպես ցերեկվա և գիշերվա միջև, այնպես էլ եղանակների միջև, ամռանը և ձմռանը։ Ծովային հոսանքները շրջապտույտ են գործում մոլորակի շուրջ, ջերմություն և սննդարար նյութեր տեղափոխելով հասարակածից դեպի բևեռային լայնություններ և հակառակը։ Այս գործընթացը մեղմացնում է ջերմաստիճանների ծայրահեղությունները, օվկիանոսի ջերմաստիճանը ազդում է կենդանիների և բույսերի կյանքի ցիկլերի վրա ինչպես օվկիանոսում, այնպես էլ ցամաքում։ Օվկիանոսն ակտիվորեն ազդում է մթնոլորտային գործընթացների վրա, նպաստելով ամպերի և տեղումների առաջացմանը։ Ամեն օր հսկայական քանակությամբ ջուր է գոլորշիանում նրա մակերեսից, որն այնուհետև խտանում է ամպերի մեջ և անձրևի կամ ձյան տեսքով վերադառնում երկիր։ Սա կարևոր գործընթաց է, որն ապահովում է քաղցրահամ ջրով գետերը, լճերն ու հողը։ Միկրոսկոպիկ ջրիմուռները, ինչպիսին է ֆիտոպլանկտոնը, արտադրում են մարդկության շնչած թթվածնի մոտ 50%-ը, յուրաքանչյուր երկրորդ շունչը, որը մենք կատարում ենք, մեզ նվիրել է օվկիանոսը։ Օվկիանոսում ապրում են նաև կենդանի օրգանիզմների միլիոնավոր տեսակներ, մանր մանրէներից մինչև վեհասքանչ կետերը։ Այստեղ պահպանվել են կենդանիների տեսակներ, որոնք գոյություն են ունեցել 100 միլիոնավոր տարիներ։ Օվկիանոսը դա այն տեղն է, որտեղ սկիզբ է առել կյանքը, և մեր մոլորակի ապագան կախված է ևս օվկիանոսից։ Օվկիանոսը մեկ, փոխկապակցված օրգանիզմ է, որն իր մեջ ներառում է մեր մոլորակի բոլոր ջրային ռեսուրսները։ Բայց պարզվեց, որ այս աներևակայելի բարդ կենդանի համակարգը ծանր հիվանդ է, և դրա պատճառը օգտագործած պլաստիկի հանդեպ մեր անմիտ վերաբերմունքն է։ Պլաստիկն ինքնին բավականին ամուր և շատ հարմարավետ նյութ է, բայց պլաստիկով աղտոտումը դա թույն է, որը ախտահարում է օվկիանոսը։ Չարլզ Մուրը առաջինն էր, ով հասկացավ այս աղետի մասշտաբը։ Ամեն օր մեր օվկիանոսն էլ ավելի շատ է աղտոտվում։ Մենք էլ ավելի ենք մոտենում այն պահին, երբ հիվանդությունը անդառնալի բնույթ կստանա։ Ինչպես հիվանդի դեպքում, առողջացման առաջին քայլը պետք է լինի հիվանդության պատմության ուսումնասիրությունը և ճիշտ ախտորոշումը։ Իր ցնցող բացահայտումից 2 տարի անց Չարլզը հավաքեց երկրորդ արշավախումբը, այսպես կոչված աղբի մայրցամաքը մանրամասն ուսումնասիրելու համար։ Այս արշավախմբի արդյունքները ապշեցրեցին գիտական հանրությանը։ 1999-ին սա իսկապես բացահայտում էր, քանի որ մեր նմուշների վերլուծությունից հետո մենք հասկացանք, որ մակերևութային ջրերում պլաստիկի քաշը 6 անգամ ավելի մեծ է, քան կենդանաբանական պլանկտոնի քաշը, որն այդ էկոհամակարգի սննդի հիմնական աղբյուրն է։ Այն փաստը, որ պլաստիկը գերազանցում է օվկիանոսում առկա կենդանի օրգանիզմներին, անհանգստացրեց շատ մարդկանց։ Խաղաղօվկիանոսյան աղբի մեծ մայրցամաքը, իրականում մոլորակի ամենամեծ աղբավայրն է, որը արագորեն աճում է մոտավորապես 1950-ականներից ի վեր։ Օվկիանոսային աղբավայրը տարածվում է Հյուսիսային Ամերիկայի արևմտյան ափից մինչև Ճապոնիա, դրա տարածքը տատանվում է և մոտավորապես հավասար է 1,6 միլիոն քառակուսի կիլոմետրի։ Աղբի կեղտաբիծը պարունակում է առնվազն 80 000 տոննա աղբ, և դա միայն այսբերգի գագաթն է, պլաստիկի մոտավորապես 70%-ը նստում է օվկիանոսի հատակին, հենց այնտեղ կարող է թաքնված լինել աղբի զգալի քանակությունը։ Ոչ ոք չգիտի, թե իրականում որքան աղբ է պարունակում Մեծ Խաղաղօվկիանոսյան աղբավայրը, Խաղաղօվկիանոսյան հյուսիսային մերձարևադարձային շրջապտույտը չափազանց մեծ է գիտնականների ուսումնասիրության համար։ Չափումները ցույց են տվել, որ մեծ աղբի բիծը աճում է աղետալի արագությամբ, 2015-ից 2022 թվականներին դրանում պլաստիկի միջին զանգվածն աճել է 5 անգամ։ Ընդ որում, պլաստիկի փոքր բեկորների թիվն աճել է 10 անգամ։ Ալգալիտա ծովային հետազոտությունների հիմնադրամի գիտական տնօրեն Մարկուս Էրիկսենն ԱՄՆ-ից ասել է. «Սկզբում մարդիկ ենթադրում էին, որ դա պլաստիկ թափոններից բաղկացած կղզի է, որի վրայով գրեթե հնարավոր է քայլել։ Այս տեսակետը ճշգրիտ չէ, ըստ բաղադրության, բիծը շատ նման է պլաստիկով ապուրի»։ Մեծ աղբավայրը սկսում է վերածվել մոլորակի յոթերորդ մայրցամաքի, բայց այն միակը չէ։ Այժմ գիտնականները հաշվում են աղբի 5 մեծ կուտակումներ՝ երկուական, Ատլանտյան և Խաղաղ օվկիանոսներում, և մեկը Հնդկականում։ Միլիոնավոր տոննա պլաստիկ և այլ բեկորներ լողում են օվկիանոսներում։ Ուսումնասիրությունների համաձայն, այս բծերի աղբի մեջ 80%-ը կազմում են պլաստիկ թափոններն։ Աղբի կղզիները աճում են աղետալի առաջընթացով։ Եթե մենք նայենք մեր շուրջը, ապա կտեսնենք, որ մեր շուրջը գտնվող 10 իրերից 8-ը պատրաստված են պլաստիկից։ Մենք քնում ենք պլաստիկե լցոններով բարձերի վրա, մաքրում ենք ատամները պլաստմասե խոզանակներով, խմում ենք պլաստմասե շշերից։ Դուք կարող եք դիտել այս ֆիլմը պլաստմասե հեռուստացույցի, նոութբուքի կամ հեռախոսի էկրանին, առանց այդ նյութի մեր ներկայիս կյանքը պարզապես անհնար է պատկերացնել, աշխարհը մեր շուրջը դարձել է պլաստիկից։ Պլաստիկը մարդկության այսօրվա գլխավոր խնդիրներից մեկն է։ Մենք որոշեցինք, որ քանի որ ոչ ոք ուշադրություն չի դարձնում պլաստիկով աղտոտմանը, մենք կվերցնենք նախաձեռնությունը մեր ձեռքը և կսկսենք ստեղծել այն, ինչը հետագայում հայտնի դարձավ որպես Մեծ զարթոնք պլաստիկի խնդրի նկատմամբ, արթնացնելով այն գիտակցումը, որ այս նյութը հավանաբար ամենատարածվածն է մեր առօրյա կյանքում։ Ես սիրում եմ ասել, որ քնելուց հետո մենք ամենաշատ ժամանակն ենք ծախսում պլաստիկե փաթեթները բացելու վրա, քանի որ չափազանց շատ ժամանակ է պահանջվում, որպեսզի մենք պարզապես դուրս բերենք իրերը պլաստիկից, որով բառացիորեն ծածկված է ամեն ինչ։ Ինչ սարսափելի հետևանքների է հանգեցնում համաշխարհային օվկիանոսի ջրերը պլաստիկ թափոններով անվերահսկելի աղտոտումը։ Եվ հիմնական խնդիրն այն է, որ պլաստիկը, ի տարբերություն այլ նյութերի, չի քայքայվում։ Այն մնում է շրջակա միջավայրում, այն չի անցնում սովորական կենսատրոհման ցիկլով, ի վերջո, այն հորինվել է բնական քայքայումը հաղթահարելու համար։ Այսպիսով, հաղթահարելով բնական քայքայումը, այն դարձել է մեր շրջակա միջավայրի մշտական բաղադրիչը։ Այսպիսով, հիմա մենք ունենք ընդհանուր պատկերացում, թե ինչ է աղբի մայրցամաքը։ Նրա տարածքը իսկապես հսկայական է և անընդհատ ավելանում է։ Բայց ի՞նչ է տեղի ունենում այս հիվանդության օջախում։ Գուցե պլաստիկն ուղղակի լողում է մի տեղում և աստիճանաբար սուզվում դեպի օվկիանոսի խորքերը, որտեղ էլ քայքայվում է հսկայական ճնշման տակ։ Միգուցե դրանում ոչ մի սարսափելի բան չկա։ Այսպիսով, ի՞նչ է հաջողվել պարզել մինչ օրս։ Պլաստիկի տրոհումը միկրո և նանոմասնիկների։ Այժմ պլաստիկը հանդիսանում է ծովային արարածների մահվան գլխավոր պատճառներից մեկն և անհրաժեշտ է այն ուսումնասիրել որպես սպանիչ, այն գիշատիչ է, ով սպանում է, բայց երբեք չի ուտում, բացի այդ, այն ինքնին դառնում է սպառման առարկա, լցնում է ստամոքսը, բայց ոչ մի սննդային արժեք չի կրում։ Այն ունի մութ, չարաբաստիկ կողմ, սպանում է, իսկ ուտելուց հետո շարունակում է սպանել։ Այն աղտոտում և խցանում է ստամոքսը և անում է դա անընդհատ աճող մասշտաբով, և դա միայն միկրոպլաստիկի մակարդակում։ Ամեն տարի աշխարհում արտադրվում են ավելի քան 400 միլիոն տոննա պլաստիկե թափոններ, և կանխատեսվում է, որ մինչև 2040 թվականը այս ցուցանիշը կեռապատկվի։ Տարեկան մոտ 11 միլիոն տոննա պլաստիկ է մտնում համաշխարհային օվկիանոս, ինչը համարժեք է ավելի քան մեկ պլաստիկով բեռնված աղբատար մեքենայի, որ ամեն րոպե թափվում է մեր օվկիանոս։ Ներկայումս մեր օվկիանոսներն արդեն պարունակում են մոտ 200 միլիոն տոննա պլաստիկ։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ մինչև 2050 թվականը օվկիանոսում պլաստիկի քանակությունը, հավանաբար, կգերազանցի բոլոր ձկնատեսակների քանակը։ Պլաստիկի քայքայման համար պահանջվում է 500-ից 1000 տարի։ Շրջակա միջավայրի պաշտպանության գործակալությունը հայտնել է, որ մարդկանց կողմից երբևէ ստեղծված ամբողջ պլաստիկի գրեթե 100%-ը շարունակում է դեռ գոյություն ունենալ։ Այս աղբը ոչ մի տեղ չի անհետանում, այլ միայն կուտակվում է։ Դա նման է բակում գտնվող աղբամանին, որտեղ մենք միայն աղբ ենք նետում, բայց ոչ ոք աղբահանությամբ չի զբաղվում։ Ի՞նչ կլինի այս աղբամանի հետ մեկ ամսից։ Ջրի հաստույթում հայտնաբերված պլաստիկի բեկորները ընկնում են օվկիանոսի հոսանքների թակարդը, տեղափոխվում օվկիանոսի կենտրոնական շրջաններ և ձևավորում ամբողջ կղզիներ։ Այստեղ դուք կարող եք գտնել ձկնորսական ցանցեր, միանգամյա օգտագործման շշեր, փաթեթավորում, սանհանգույցների նստատեղեր, տիկնիկներ, ճանապարհային կոներ, ֆուտբոլի գնդակներ, ռետինե բադիկներ և նույնիսկ հեռուստացույցներ։ Պլաստիկը չի քայքայվում։ Բայց ալիքների, աղի ջրի և արևի լույսի ազդեցության տակ այն քայքայվում է փոքր մասնիկների, նույնիսկ երբեմն աչքի համար անտեսանելի։ Այս փոքր միկրո և նանոպլաստիկ կոչվող մասնիկները պահպանում են պոլիմերային կառուցվածքը։ Քայքայումը շարունակվում է մինչև մոլեկուլային մակարդակ։ Որքա՞ն է միկրոպլաստիկի քանակը։ Միկրոպլաստիկի մասնիկները նման են տարօրինակ խճանկարի, դրանք ստեղծվում են տարբեր տեսակի պլաստիկից և քիմիական հավելումներից, որոնք տատանվում են կախված դրանց քայքայման աստիճանից և շրջակա միջավայրի ազդեցությունից։ Հետևաբար, միկրոպլաստիկը շրջակա միջավայրում չի կարող դիտվել որպես հաստատուն և անփոփոխ մի բան։ Այն ուսումնասիրելը իսկական հանելուկ է։ Թեև օվկիանոսներում միկրոպլաստիկի ճշգրիտ քանակը անհայտ է դրա հայտնաբերման տեխնիկական դժվարությունների պատճառով, մենք կարող ենք տեսական հաշվարկներ կատարել՝ հասկանալու համար այս սպառնալիքի մասշտաբները, հաշվի առնելով, որ ներկայումս օվկիանոսներում կա մոտ 200 միլիոն տոննա պլաստիկե աղբ, մենք կարող ենք մտավոր փորձ անցկացնել։ Եթե օվկիանոսներում պարունակվող ամբողջ պլաստիկը բաժանեք 50 նանոմետր չափի մասնիկների, հաշվի առնելով դրանց խտությունը և համաշխարհային օվկիանոսի ծավալը, դուք իսկապես սարսափելի ցուցանիշ կստանաք։ Յուրաքանչյուր լիտր օվկիանոսային ջրի մեջ կգտնվեն 286 միլիոն այդպիսի միկրոմասնիկներ։ Իրականում դեռ ամբողջ պլաստիկը չէ, որ գտնվում է միկրո և նանոպլաստիկի տեսքով, բայց մենք հասկանում ենք, որ վաղ թե ուշ այս ամբողջ պլաստիկը անխուսափելիորեն կքայքայվի մինչև անթիվ նանոմասնիկների։ Արդեն այսօր գիտնականները օվկիանոսի ջրի յուրաքանչյուր կաթիլում միկրոպլաստիկի մասնիկներ են գտնում, միևնույն ժամանակ օվկիանոսում կան դրա ավելի բարձր կենտրոնացման գոտիներ։ Համաշխարհային գիտական ուսումնասիրությունների մեծ մասը, որոնք նկարագրում են ծովային պլաստիկով աղտոտվածության մասշտաբներն ու ծավալները, սահմանափակվել են օվկիանոսի մակերեսային շերտով, հետազոտությունները ցույց են տալիս, որ համաշխարհային օվկիանոսի մակերեսին լողում են մոտ 358 տրիլիոն միկրոպլաստիկի մասնիկներ, այնուամենայնիվ, ավելի ու ավելի շատ ապացույցներ կան, որ ավելի խորը վայրերում և ներքևի նստվածքներում կան միկրոպլաստիկի մասնիկների անթիվ տրիլիոններ։ Թեթև պլաստիկը լողում է մակերեսի վրա, մինչդեռ ավելի խիտ կամ կյանքով բնակեցված պլաստիկը ընկղմվում է ծովի հատակ։ Ենթադրվում է, որ քաղաքային թափոններում պարունակվող պլաստիկը մոտ 50%-ն ավելի մեծ խտություն ունի, քան ծովի ջուրը, ուստի այն հեշտությամբ իջնում է հատակը և տեղափոխվում խորջրյա հոսանքների միջոցով, կուտակվելով խրամատներում և իջվածքներում։ Միկրոպլաստիկը հայտնաբերվել է նույնիսկ օվկիանոսի ամենախորը կետում, ներքևում Մարիանյան իջվածքում։ Իրականում ոչ թե օվկիանոսի մակերեսը, այլ խորը հատակն է միկրոպլաստիկե աղբի հիմնական կուտակման վայրը։ Արդյունքում, ողջ օվկիանոսային հատակը աստիճանաբար ծածկվում է պլաստմասե ծածկոցով։ Միաժամանակ օվկիանոսի աղտոտվածության մասին տվյալները միկրոպլաստիկով թերագնահատված են և, փաստորեն, ամեն ինչ շատ ավելի վատ է։ Ոչ բոլորն ունեն հասանելիություն դեպի շատ բարդ և թանկարժեք նմուշառման գործիքներ և սարքավորումներ, բացատրում է Մելանի Բերգմանը կենսաբան Գերմանիայում գտնվող Ալֆրեդ Վեգեների ինստիտուտից։ Նա կարծում է, որ ծովային միկրոպլաստիկի մասնիկների մինչև 90%-ը կարող է չգրանցվել ստանդարտ նմուշավորման մեթոդներով, քանի որ դրանք չափազանց փոքր են հայտնաբերելու համար, պլաստիկի ամենաբարձր կոնցենտրացիան գտնվում է աղբի գոտիներում։ Այս օվկիանոսային աղբանոցները մի գործարան են, որտեղ միկրոպլաստիկի անընդհատ ձևավորման գործընթաց է տեղի ունենում, ինչպես վիրուսը տարածվում է արյան միջոցով ամբողջ օրգանիզմով, այնպես էլ միկրոպլաստիկը տարածվում է օվկիանոսային հոսանքներով ամբողջ օվկիանոսով մեկ։ Քանի որ օվկիանոսային շրջապտույտները առկա են աշխարհի բոլոր օվկիանոսներում, միկրոպլաստիկի կուտակումը տեղի է ունենում գլոբալ մասշտաբով, և նույնիսկ այնպիսի ամայի վայրը, ինչպիսին Արկտիկան է, բացառություն չէ։ Սառցե միջուկների հետազոտությունները ցույց են տվել, որ միկրոպլաստիկով աղտոտվածության մակարդակը Հյուսիսային սառուցյալ օվկիանոսում կարգով երկու անգամ, այսինքն 100 անգամ, ավելի բարձր է, քան Խաղաղ օվկիանոսում։ Բացի աղտոտման երկու շերտերից՝ մակերեսային և հատակին մերձ, միկրոպլաստիկի կոնցենտրացիան զգալիորեն ավելանում է մեկ այլ տարածքում՝ ջերմային սեպի շրջանում։ Դա ջրի մի շերտ է, որտեղ կատարվում է ջերմաստիճանի կտրուկ փոփոխություն, իսկ բարձր խտության գրադիենտի պատճառով միկրո և նանոպլաստիկ մասնիկները խրվում են այդ շերտերի մեջ և մնում այնտեղ երկար ժամանակ։ Պատկերացրեք օվկիանոսը որպես շերտավոր կարկանդակ, որտեղ յուրաքանչյուր շերտն ունի իր յուրահատուկ ջերմաստիճանը և խտությունը, և միկրոպլաստիկը մնում է այդ շերտերի սահմաններում։ Բացի այդ, միկրոպլաստիկը կարող է տեղափոխվել օվկիանոսում և կենդանի արարածների միջոցով, որոնք կուլ են տալիս, մարսում և արտազատում դա։ Արդեն անհերքելի է, որ միկրոպլաստիկն ամենուր է, այն առկա է բոլոր ջրավազաններում, քանի որ մեր մոլորակի օվկիանոսները, գետերը և լճերը փոխկապակցված են։ Բայց ոմանք կարող են առարկել. Դե լավ, թող այդպես լինի, բայց միկրոպլաստիկն այնքան փոքր է, որ ես չպետք է անհանգստանամ դրա մասին, ի վերջո, ես դա չեմ տեսնում իմ խմած ջրի և աղցանի միջի լոլիկի մեջ, չնայած դրանք աճեցվել են ջրի կիրառմամբ, որը փոխկապակցված գլոբալ ջրային ցիկլի մի մասն է, ես չեմ կարող տեսնել, թե ինչպես է դա տեղի ունենում, միգուցե դա այդքան էլ վտանգավոր չէ, բայց արդյոք դա այդպես է։ Միկրոպլաստիկը տոքսինների և բակտերիաների աղբյուր է։ Արևի և ալիքների ազդեցությամբ պլաստիկը տարրալուծվում է ավելի փոքր բեկորների, իսկ նրա կազմի մեջ գտնվող ներկանյութերը, պլաստիֆիկացնողները և այլ քիմիական միացությունները դուրս են թափվում օվկիանոսի ջրի մեջ, նրանցից շատերը թունավոր են, այսպիսով, օվկիանոսի ջուրը վերածվում է թունավոր ապուրի։ Այս ապուրում պլաստիկի տարրալուծման գործընթացը միկրո և նանոպլաստիկի շարունակվում է անընդհատ, և օվկիանոսը դառնում է էլ ավելի թունավոր։ Հետազոտությունները ցույց տվեցին, որ նանոպլաստիկը ավելի թունավոր է համեմատած միկրոպլաստիկի հետ, քանի որ այն սպունգի պես ավելի լավ է ներծծում աղտոտող նյութերը ջրից և օդից։ Պլաստիկ թափոնների մակերեսը բնակեցված է վնասակար ջրիմուռներով, բակտերիաների և սնկերի գաղութներով, և այնտեղ նրանք արագորեն բազմանում են։ Պլաստիկե կղզիները հանդիսանում են պաթոգեն միկրոօրգանիզմների աղբյուր, որոնք կարող են վտանգավոր հիվանդություններ առաջացնել մարդկանց և կենդանիների մոտ։ Բացի այդ, պլաստիկ թափոնները կարող են դառնալ կամուրջ, որով ափամերձ օրգանիզմները մտնում են բաց օվկիանոս, խախտելով էկոհամակարգերի փխրուն հավասարակշռությունը։ Այսպիսով, այս աղբի կղզիները դառնում են վտանգավոր բակտերիաների բուծարաններ, որոնք սպառնալիք են ներկայացնում բոլոր կենդանի էակների համար։ Միկրոպլաստիկը սպանում է կենդանի օրգանիզմներին։ Պլաստիկը լուրջ ազդեցություն է գործում ծովային էկոհամակարգերի վրա։ Պլաստիկով աղտոտումը ամեն տարի սպանում է ավելի քան 1 միլիոն ծովային թռչունների և 100 հազար ծովային կենդանիների, ծովային կրիաների 100%-ի ստամոքսում պլաստիկ է հայտնաբերվել, երբ մարջանը բախվում է պլաստիկի հետ, նրա ախտահարման հավանականությունը մեծանում է 4%-ից մինչև 89%։ Սա աղետ է, քանի որ բուստախութերը ծովային բնակիչների 1/4-ի բնակավայրն են։ Տեսակների մեծ անհետացման աղետը, որի միջով մենք անցնում ենք, նման է դինոզավրերին ոչնչացնող իրադարձությանը, և այն նորից կվերածնի կյանքը մոլորակի վրա։ Սրա մեջ որոշակի ճշմարտություն կա։ Կյանքն իսկապես ոչնչանում է։ Ես հավատում եմ, որ օվկիանոսում կյանքը հենց հիմա ոչնչացվում է պլաստիկի պատճառով, իսկ ցամաքում՝ կլիմայի փոփոխության և նույնպես պլաստիկի պատճառով։ Միկրոպլաստիկը այնքան փոքր է, որ պլանկտոնը կլանում է դրան։ Իսկ պլանկտոնը սննդային շղթայի հիմքն է։ Դրանով սնվում են ծովային կյանքի շատ տեսակներ։ Նրանք, ովքեր պլանկտոն չեն ուտում, ուտում են նրանց, ովքեր արդեն կերել են այդ պլանկտոնը, այսպիսով միկրոպլաստիկը ներառված է սննդային շղթայի մեջ։ Որքան մեծ է ձուկը, այնքան ավելի շատ միկրոպլաստիկ է այն պարունակում, ըստ հետազոտության երկրի վրա երբևէ ապրած ամենամեծ կենդանին հանդիսանում է նաև միկրոպլաստիկի ամենամեծ սպառողը։ Յուրաքանչյուր կետ օրական ուտում է մինչև 43,6 կիլոգրամ պլաստիկ, ավելին, կետերը պլաստիկ չեն ստանում անմիջապես ջրից, 99% միկրոպլաստիկը կենդանիների օրգանիզմ է մտնում սննդի միջոցով։ Այսինքն, այս նյութն արդեն գտնվում է այն որսի ներսում, որը կլանում են կետերը։ Հարկ է նշել, որ ավելի փոքր միկրոպլաստիկը բջջային մակարդակում ավելի վտանգավոր ազդեցություն են ունենում օրգանիզմների վրա, նանոչափի պլաստիկն անցնում է բջջային թաղանթի արգելքը և չի արտազատվում օրգանիզմի, քանի որ մնում է բջիջների ներսում։ Ավելին, միկրո և նանոպլաստիկը վնասում է ԴՆԹ-ն միջուկի ներսում։ Պլաստիկ մասնիկներն իրենք պարունակում են թունավոր նյութեր, գումարած նրանք կլանել են օրգանական աղտոտիչներ ծովի ջրից, և բացի այդ, դրանք արդեն բնակեցված են բակտերիաների գաղութներով, և ի վերջո, ծովամթերքի հետ միասին այս ամենը մտնում է մարդու օրգանիզմ։ Այսպիսով, իրականում մենք ոչ միայն ուտում ենք մեր սեփական աղբը, այլ ուտում ենք տոքսիններով, բակտերիաներով և սնկերով համեմված աղբը։ Բացի այդ, միկրո և նանոպլաստիկը մտնում է մեր օրգանիզմ այլ սննդամթերքի, խմելու ջրի, օդի և ծովային քամու հետ։ Այժմ մենք գիտենք, որ միկրոպլաստիկը վերածվում է նանոպլաստիկի, այն մտնում է օդի մեջ, մեր ջրի մեջ, մեր սննդի մեջ և նույնիսկ մեր բանջարեղենի մեջ, և եթե ի սկզբանե համարվում էր, որ սա մեծ խնդիր է միայն ծովային արարածների համար, ապա այժմ ակնհայտ է, որ դա խնդիր է յուրաքանչյուր մարդու, բոլոր էկոհամակարգերի, բոլոր բնակավայրերի համար։ Դե, այժմ մենք գիտենք, որ պլաստիկն իրականում հիվանդություններ է առաջացնում, պլաստիկը կրճատում է ձեր կյանքը։ Միկրո և նանոպլաստիկը կուտակվում է արյան մեջ և տարածվում մարդու տարբեր օրգաններում։ Միկրոպլաստիկի մասնիկներն արդեն հայտնաբերվել են արյան, ուղեղի, սրտի, թոքերի, կրծքի կաթի, ընկերքի և բոլորովին վերջերս դրանք հայտնաբերվեցին նաև առնանդամի, ամորձիների և մարդու սերմնահեղուկի նմուշների մեջ։ Պլաստիկից արտազատվող թունավոր նյութերը խաթարում են ներզատական համակարգը։ Սա հանգեցնում է լուրջ հետևանքների անպտղությունից և հորմոնալ անհավասարակշռությունից մինչև քաղցկեղի, այդ թվում՝ կրծքագեղձի, ձվարանների և շագանակագեղձի քաղցկեղի ռիսկի բարձրացման։ Պլաստիկի քիմիական հավելումները նույնպես բացասաբար են ազդում սրտանոթային համակարգի վրա և բարձրացնում են աթերոսկլերոզի ռիսկը։ Միկրո և նանոպլաստիկ մասնիկները, ներթափանցելով ուղեղ, մեծացնում են նեյրոդեգեներատիվ խանգարումների հավանականությունը, ինչպիսիք են Ալցհեյմերի և Պարկինսոնի հիվանդությունները։ Պլաստիկ մասնիկները ներշնչելը նպաստում է ասթմայի և նույնիսկ թոքերի քաղցկեղի զարգացմանը։ Ջրածնային կապերը՝ դրա հիմնական կապող ուժն է, որը կազմակերպում է նյութը, վերածելով այն բարձր կազմակերպված կառույցների։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ նանոպլաստիկի առկայության դեպքում սպիտակուցի մոլեկուլները դեֆորմացվում են նանոպլաստիկի և սպիտակուցների միջև ամուր ջրածնային կապերի ձևավորման պատճառով։ Բայց բոլոր կենդանի օրգանիզմները կազմված են սպիտակուցից։ Դրա դեֆորմացիան կարող է լուրջ կենսաբանական հետևանքներ ունենալ, որոնք կազդեն բջիջների, հյուսվածքների և օրգանների աշխատանքի վրա, սա սպառնում է մոլորակի վրա ողջ կենդանի կյանքի գոյությանը։ Ինչպես տեսնում եք, աղբի մայրցամաքի խնդիրը, որտեղ պլաստիկը տրոհվում է միկրոմասնիկների և տարածվում մոլորակի բոլոր ջրերում, պարզվեց, որ շատ ավելի լայն է։ Առաջին հիմնական եզրակացությունն այն է, որ միկրո և նանոպլաստիկի խնդիրը վերաբերում է այս մոլորակի բոլոր մարդկանց և բոլոր կենդանի էակներին։ Ուզում ենք նշել, որ նանոպլաստիկը նույնիսկ ավելի վտանգավոր է, քան վիրուսները, քանի որ եթե վիրուսները ներթափանցում են բջիջների մեջ, ապա նանոպլաստիկը ավելի հեռուն է գնում, այսինքն այն ազդում է սպիտակուցային մոլեկուլների վրա։ Եվ քանի որ բոլոր կենդանի էակները կառուցված են սպիտակուցներից, նանոպլաստիկը ուղղակի սպառնալիք է երկրի վրա կենդանի կյանքի համար, ավելին, այն նույնիսկ ի վիճակի է ազդել գենետիկական տեղեկատվության կրիչի՝ ԴՆԹ-ի վրա, ինչը, հավանաբար, կարող է հանգեցնել նրա շղթաների խզման և գեների մուտացիաների։ Այսպիսով, պլաստիկի խնդիրն արդեն հստակ վերաբերում է մեզանից յուրաքանչյուրին, բայց դա դեռ ամենը չէ։ Որովհետև զարմանալիորեն օվկիանոսում պլաստիկի թափոնների ծավալը արագորեն աճում է, և դրան համընթաց նաև բնական աղետների քանակն ու ծանրությունը։ Եվ ահա հարց է առաջանում, արդյոք որևէ կապ կա ջրի յուրաքանչյուր կաթիլի մեջ ներթափանցած միկրո և նանոպլաստիկի և ներկայումս գոյություն ունեցող կլիմայական իրավիճակի միջև։ Իսկ միգուցե այստեղ որևէ կապ չկա, և եղանակը շուտով կվերադառնա իր նախկին հունին։ Բայց մինչ մենք կպատասխանենք այս հարցերին, եկեք տեսնենք, թե ինչ է կատարվում կլիմայի հետ։ Օվկիանոսի տաքացումը։ 2024 թվականի ՅՈՒՆԵՍԿՕ-ի օվկիանոսների վիճակի մասին հաշվետվությունը ցույց է տալիս տագնապալի պատկեր։ Օվկիանոսների տաքացման տեմպերը 20 տարում կրկնապատկվել են, իսկ օվկիանոսում ջերմության պարունակությունը հասել է առավելագույն մակարդակի։ Ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ թեև օվկիանոսները 1955-ից 1986 թվականներին կայուն տաքացել են, վերջին մի քանի տասնամյակների ընթացքում տաքացումը զգալիորեն արագացել է։ 2023 թվականին օվկիանոսի մակերևույթի ջերմաստիճանի բացարձակ ռեկորդ գրանցվեց դիտարկումների ողջ պատմության ընթացքում, և 2024 թվականը շարունակեց այս միտումը։ Օվկիանոսի մակերևույթի ջերմաստիճանը 15 ամիս շարունակ մնացել է ռեկորդային։ Պատմության մեջ առաջին անգամ մոլորակի միջին տարեկան ջերմաստիճանը 1,5 աստիճան Ցելսիուսով բարձրացել է մինչարդյունաբերական մակարդակից, բայց հենց այս ցուցանիշն է, ըստ փորձագետների, այն կրիտիկական շեմը, որից հետո մարդկությունը կբախվի լայնածավալ կլիմայական ցնցումների հետ։ Այս աճը սպասվում էր 21-րդ դարի կեսերին, բայց իրականում մենք արդեն հատել ենք այն։ Ըստ ՄԱԿ-ի գնահատականների, ակնկալվում է, որ այս միտումը կպահպանվի, իսկ գլոբալ ջերմաստիճանը այս դարում կբարձրանա մոտ 3 աստիճանով, ըստ Ցելսիուսի։ Սիդնեյի տեխնոլոգիական համալսարանի կիրառական ֆիզիկայի պատվավոր պրոֆեսոր Ջեֆ Սմիթը հայտնում է, որ 70 տարվա տվյալները վկայում են օվկիանոսի ջերմաստիճանի և օվկիանոսներում պահվող էներգիայի ընդհանուր ծավալի աճի արագացման մասին։ Ժամանակակից գիտական մոդելները, հաշվի առնելով մթնոլորտում ջերմոցային գազերի պարունակության մշտական աճը, կանխատեսումներ չեն պարունակում այսպիսի սպառնալից արագացման համար, ասել է պրոֆեսոր Սմիթը։ Ընդ որում, վերջին 60 տարում օվկիանոսները մեծ խորություններում 15 անգամ ավելի արագ են տաքացել, քան նախորդ 10 000 տարում։ Սա նշանակում է, որ գլոբալ տաքացման գործընթացները չեն սահմանափակվում միայն ջրի վերին շերտերով, այլ ազդում են օվկիանոսի խորքային մասերի վրա, որտեղ չեն ներթափանցում արևի ճառագայթները։ Նման խորություններում ջուրը տաքացնելու համար հսկայական էներգիա է պահանջվում, ինչը ցույց է տալիս խնդրի մասշտաբը։ Գիտնականների գնահատականներով, որպեսզի օվկիանոսը տաքանա այնպիսի արագությամբ, ինչպիսին հիմա է, անհրաժեշտ է այնքան էներգիա, որքան կազատվի, եթե տարվա ընթացքում յուրաքանչյուր վայրկյան պայթեցվի Հիրոսիմայի վրա նետված 7 ատոմային ռումբ։ Սրանք հսկայական թվեր են, որոնք հարցեր են առաջացնում։ Ջերմաստիճանի բարձրացման հետ մեկտեղ օվկիանոսի ջրերը կայուն բարձրանում են, սպառնալով կլանել ամբողջ ափամերձ տարածքները։ Ավելի քան 2 դարում համաշխարհային օվկիանոսի մակարդակը բարձրացել է 21 սանտիմետրով, իսկ վերջին 30 տարում՝ 10,1 սանտիմետրով ավելի արագ, քան նախորդ տարիներին, և աճը դեռ շարունակվում է։ Եթե միտումը շարունակվի, միլիոնավոր մարդիկ կդառնան փախստականներ, որոնք ստիպված կլինեն լքել իրենց տները և ապաստան փնտրել ծովափներից հեռու։ Նաև օվկիանոսը կորցրել է իր թթվածնի 2%-ը 1960-ականներից սկսած, իր ջրերում ջերմաստիճանի բարձրացման և դրանց մեջ պարունակվող աղտոտիչների, ներառյալ արդյունաբերական, կենցաղային և գյուղատնտեսական արտահոսքի պատճառով։ Ափամերձ տեսակները խեղդվում են թթվածնի մակարդակի նվազումից, բացահայտվել են 700 մեռյալ գոտիներ, որտեղ գրեթե չի մնացել ծովային բուսական և կենդանական աշխարհ։ Օվկիանոսների տաքացումը հանգեցնում է ավելի հաճախակի և ծանր եղանակային իրադարձությունների, ինչպիսիք են ջրհեղեղները, թայֆունները և ծայրահեղ անձրևները։ Այս ամենը սպառնում է մոլորակի էկոհամակարգերին և միլիարդավոր մարդկանց կյանքին։ Տարեցտարի այդ գործընթացն արագանում է, և փոփոխություններն էլ ավելի նկատելի են դառնում։ Տարերային աղետների անոմալ աճ։ Օվկիանոսը, որը երկար տարիներ կատարում էր կլիմայի բնական կարգավորիչի դերը, այժմ ինքն է դարձել կործանարար երևույթների աղբյուր։ Անոմալ տեղումներ և ջրհեղեղներ։ Օվկիանոսների տաքացումը մեծացնում է գոլորշիացումը, մթնոլորտը հագեցնելով խոնավությամբ, որն այնուհետև վերածվում է ինտենսիվ տեղումների։ Եվ այսպես, 2000 թվականից ի վեր Եվրոպայում անոմալ տեղումների քանակը փոխվել է։ Տեղումների ռեկորդները հասել են նոր մակարդակի։ Մեկ օրում տեղացած անձրևի ամսական նորման այլևս ոչ մեկին չի զարմացնում։ Տարեկան անձրևները մի քանի օրվա կամ նույնիսկ ժամերի ընթացքում դարձել են նոր իրականություն։ Ընդամենը 3 օրվա ընթացքում Իրանում տեղացել է տարեկան անձրևների գրեթե 4 նորման։ Օմանում ընդամենը 24 ժամում ընկել է այնքան անձրև, որքան 2 տարվա ընթացքում։ Իսկ Արաբական Միացյալ Էմիրություններում նույն ժամանակահատվածում գրանցվել է տեղումների տարեկան 5 նորմա։ Նման տեղումներով հնարավոր չէ խուսափել ավերիչ աղետալի ջրհեղեղից։ Ցավոք, դրա վառ օրինակը Իսպանիայում տեղի ունեցած մահաբեր ջրհեղեղներն էին։ Վալենսիայի մարզում մեկ տարեկան նորմայից ավելին տեղացել է ընդամենը 8 ժամում։ Սա հանգեցրեց ավերիչ ջրհեղեղների, որոնց զոհ դարձավ ավելի քան 220 մարդ։ Քաղաքի փողոցները վերածվեցին ցեխի, ջարդուփշուր մեքենաների ու տների խառնաշփոթ բեկորների։ Ապրիլի վերջից աննախադեպ չդադարող ջրհեղեղները ծածկել են Բրազիլիայի հարավը։ Տարերքից զոհվել է 181 մարդ։ Ավելի քան կես միլիոն մարդ անօթևան է մնացել։ Ջրային տարերքը հարյուրավոր կյանքեր է խլել Աֆղանստանի հյուսիսային նահանգներում։ Ջրերի ու ցեխի մոլեգնող գետերը ավերել են բնակավայրերը։ Ջրհեղեղների պատճառ են դարձել չդադարող տեղատարափ անձրևները, որոնք եկել են երկարատև երաշտից հետո։ 2024 թվականի գարնանային ջրհեղեղները Ռուսաստանում իսկական աղետ են դարձել։ Տուժել է երկրի 39 մարզ։ Ամենածանր իրավիճակը ստեղծվել էր Օրենբուրգի մարզում։ Տարածաշրջանում նման ջրհեղեղ չի եղել դիտարկումների ողջ պատմության ընթացքում։ Ղազախստանը բախվել է վերջին 80 տարվա ընթացքում ամենախոշոր ջրհեղեղների հետ։ Տուժել են երկրի 17 մարզերից 10-ը։ Տարհանվել է մոտ 100 000 մարդ։ Ջրհեղեղների վիճակագրությունը։ Եթե 1970-ականներին 10 տարվա ընթացքում ընդամենը 260 ուժեղ ջրհեղեղ է եղել, ապա 2014-ից 2023 թվականներին ջրհեղեղների թիվը հասել է 1700-ի, այսինքն, դրանք աճել են 6,5 անգամ։ Եվրոպայում վերջին 5 տարվա ընթացքում էքստրեմալ տեղումները սկսել են տեղի ունենալ 44 անգամ ավելի հաճախ, քան 2000-ականներին։ 2024 թվականին աղետների միջև ընկած ժամանակահատվածը սկսեց կրճատվել նկատվել, և նրանց հզորությունն այնքան մեծացավ, որ մարդիկ ժամանակ չունեն վերականգնվելու նախորդ աղետից, նախքան կործանարար աղետի էպիկենտրոնում նորից հայտնվելը։ Իսկ հետևանքները տնտեսության և ենթակառուցվածքների վրա ձգվում են ամիսներ կամ նույնիսկ տարիներ։ Ձյան տեղումներ։ Ձյան տեղումները գերազանցում են նաև պատմական բոլոր ռեկորդները։ Անցած ձմռանը ձյան լայնածավալ տեղումները ծածկել են Եվրոպայի երկրները, ԱՄՆ-ը, Կանադան, Ռուսաստանը, Ղազախստանը, Չինաստանը, Թուրքիան, Ճապոնիան և շատ այլ տարածաշրջաններ։ Մոնղոլիայի տարածքի ավելի քան 90%-ը ծածկված էր ձյունով, տեղ-տեղ ավելի քան 1 մետր բարձրությամբ։ Աղետալի վնաս է հասցվել անասնապահական շրջաններին։ Սովից և հյուծվածությունից սատկել է մոտ 4 միլիոն գլուխ խոշոր եղջերավոր անասուն։ Ջերմաստիճանի անոմալիաներ։ 2024 թվականին գրեթե բոլոր երկրները ջերմային ռեկորդային ալիքներ են ապրել և շարունակում են ապրել։ Մարտի 15-ին Չեխիայի Պրահա քաղաքում, որտեղ միջին առավելագույն ջերմաստիճանը սովորաբար չի գերազանցում 9 աստիճան Ցելսիուսը, 249 տարվա դիտարկումների ընթացքում առաջին անգամ գրանցվել է ջերմաստիճանի նոր առավելագույնը՝ +18,6 աստիճան Ցելսիուս։ Ապրիլը նաև աննախադեպ ջերմաստիճանի քաոս բերեց Եվրոպա։ Ընդամենը 10 օրվա ընթացքում աշխարհի 128 երկրներում շոգի ռեկորդներ են գրանցվել։ Եվրոպայի երկրների մեծ մասում ապրիլին ավելի տաք էր, քան սովորաբար լինում է ամռան կեսին։ Միաժամանակ գրանցվել է դիտարկումների ողջ պատմության ընթացքում ջերմաստիճանի կտրուկ անկումներից մեկը։ Սլովենիայում օդի ջերմաստիճանը ընդամենը մեկ օրում ռեկորդային անկում է գրանցել ավելի քան 26 աստիճանով։ Հնդկաստանում ապրիլի առավելագույն ջերմաստիճանը հասել է 46 աստիճան Ցելսիուսի։ Մինչև 35 աստիճան Ցելսիուս նորմայի դեպքում մարդիկ չեն կարող դիմակայել նման ջերմային բեռին։ Այն բանից հետո, երբ ոստիկանները փողոցում աշխատելիս սկսեցին կորցնել գիտակցությունը, նրանց հանդերձանքի մեջ մտան օդորակիչներով սաղավարտները։ Սաուդյան Արաբիայի Մեքքա քաղաքում հունիսին մի քանի օր անընդմեջ ջերմաստիճանը չի իջել 40 աստիճանից ցածր, ծայրահեղ շոգը համընկել է հաջի ժամանակի հետ, որտեղ միայն մեկ օրվա ընթացքում, հունիսի 16-ին, ջերմային հարված են ստացել ավելի քան 2700 ուխտավորներ, անտանելի շոգից մարդիկ ընկնում էին հենց փողոցներում։ Անհավատալի է, բայց զոհվել է առնվազն 1300 մարդ։ Տորնադոներ և միկրոպայթյուններ։ Մթնոլորտի ջերմաստիճանի և խոնավության բարձրացումը պայմաններ են ստեղծում ավելի հզոր փոթորիկների ձևավորման համար, որոնք հաճախ հանգեցնում են տորնադոների առաջացմանը։ Վերջին տասնամյակների ընթացքում Եվրոպայում տորնադոների միջին տարեկան թիվն աճել է 18 անգամ։ Եվ դրանք էլ ավելի են հզորացել։ Սեպտեմբերի 28-ին ավերիչ տորնադոն անցել է Մոսկվայի մարզով։ Նման հզորության տորնադոն աշնանը բարեխառն լայնություններում բացարձակ անոմալ երևույթ է։ Վերջին տարիներին մթնոլորտային միկրոպոռթկումները սկսել են առաջանալ վախեցնող հաճախականությամբ։ Գետնին հետ բախվելիս օդի իջնող հոսքն առաջացնում է քամու հորիզոնական պոռթկումներ, որոնց արագությունը կարող է հասնել 130 կմ/ժ։ Դա նման է երկնքից հսկայական դույլով ջուր լցնելուն, մոտ 5 կմ շառավղով։ Դրանք կարող են լինել շատ լոկալ, ինչպես դա տեղի է ունեցել Բրազիլիայում, այստեղ ավերվել է մարզահրապարակը, որից գրեթե ոչինչ չի մնացել, միայն բեկորներ ու աղբ, կարծես այնտեղ պայթյուն է տեղի ունեցել։ Իսկ մոտակայքում գտնվող շենքերը մնացել են անձեռնմխելի, նույնիսկ փխրուն արևային վահանակները չեն տուժել։ Հարկ է նշել, որ միկրոպոռթկումները կանխատեսելի չեն։ Սա դրանց ավելի վտանգավոր է դարձնում։ Մրրիկներ և փոթորիկներ։ Փոթորիկները սկսել են ցամաք դուրս գալ այն վայրերում, որոնք նախկինում անվտանգ էին համարվում։ Դիտարկումների ողջ պատմության ընթացքում ընդամենը երեք փոթորիկ է հարվածել Մեքսիկայի ափերին Ակապուլկո քաղաքի շրջանում։ Օտիս փոթորիկը 2023 թվականի հոկտեմբերին և Ջոն փոթորիկը 2024 թվականի սեպտեմբերին, որն իսկական մղձավանջ է դարձել Մեքսիկայի բնակիչների համար։ Գործնականում ցրվելուց և օվկիանոս մտնելուց հետո այն կրկին անսպասելիորեն ուժեղացել և էլ ավելի մեծ ուժով հարվածել է երկրին։ Յագի թայֆունը Վիետնամ է բերել հսկայական քանակությամբ տեղումներ, որոնց հետևանքով զոհվել է առնվազն 300 մարդ, իսկ հարյուրավոր մարդիկ վիրավորվել են։ Արևադարձային Հելեն փոթորիկն ամենահզորն է դարձել օդերևութաբանական դիտարկումների սկզբից ի վեր։ Մահացու տարերքը 6 նահանգներում առնվազն 230 մարդու կյանք է խլել։ Միաժամանակ ԱՄՆ-ի տնտեսությունը մոտ 250 միլիարդ դոլարի վնաս է կրել։ Երկու շաբաթ էլ չէր անցել, երբ Ֆլորիդա նահանգին հարվածեց հերթական հզոր Միլթոն փոթորիկը։ Նրանից պահանջվեց 12 ժամից մի փոքր ավելի, որպեսզի ուժեղանա առաջինից մինչև ամենաբարձր, հինգերորդ կատեգորիան։ Ֆիլիպինները բախվել են բնական աղետների աննախադեպ շարքի հետ։ 6 թայֆուն է հարվածել երկրին մեկ ամսից էլ պակաս ժամանակահատվածում, որոնցից 4-ը հարվածել են ընդամենը 10 օրվա ընթացքում։ Այս աղետները խլեցին առնվազն 171 մարդու կյանք և զգալի վնաս պատճառեցին երկրի տնտեսությանը։ Թայֆուններն ազդել են 9 միլիոն մարդու վրա։ Փոթորիկների ինտենսիվությունն ու հաճախականությունը նույնպես աճում են։ Սեպտեմբերի 12-ից Կենտրոնական և Արևելյան Եվրոպայի երկրներին պատուհասեց վերջին մի քանի տասնամյակների ընթացքում ամենահզոր Բորիս փոթորիկը, զոհվեց 26 մարդ, իսկ Եվրամիության տնտեսությանը հասցվեց բազմամիլիարդանոց վնաս։ Մենք, իհարկե, հիշատակեցինք կլիմայի հետ տեղի ունեցողի միայն մի փոքր մասը, այս անոմալիաների ցանկը կարելի է շարունակել շատ ու շատ երկար ժամանակ։ Բայց նույնիսկ նրանից, ինչի մասին մենք խոսեցինք, պարզ է դառնում, որ կլիմայի հետ կապված իրավիճակը բառացիորեն չհայտարարված պատերազմ է մարդկության դեմ, մենք ստանում ենք հարվածը հարվածի հետևից։ Եվ եթե իրական ռազմական գործողություններում հակառակորդները կարող են պայմանավորվել և վայր դնել զենքերը, ապա կլիմայի հետ չես պայմանավորվի։ Եվ այնուամենայնիվ, մենք կարող ենք և պետք է հաղթենք նրան, դրա մասին մենք կխոսենք ավելի ուշ, մինչ այդ մենք պետք է հասկանանք, թե ինչու է այս ամենը տեղի ունենում։ Ինչու է տաքանում օվկիանոսը։ Վարկած։ Հիմնական ընդհանուր գործոնները, որոնք ազդում են օվկիանոսի տաքացման վրա, ջերմոցային գազերն են, ինչպիսին է CO2-ը։ Այս գազերը նպաստում են մթնոլորտում ջերմության պահպանմանը և ջրի վերին շերտերի տաքացմանը։ Այնուամենայնիվ, կան նաև այլ գործոններ, որոնք կարող են նաև զգալի դեր ունենալ։ Եկեք նայենք երկու գծապատկերներին։ Վերջին տասնամյակների ընթացքում օվկիանոսներում պլաստիկի կոնցենտրացիայի աճի գրաֆիկը։ 20-րդ դարի կեսերից մենք տեսել ենք, որ օվկիանոսում պլաստիկի քանակությունը բարձրացել է։ 20-րդ դարի կեսերը համընկնում են արդյունաբերության արագացված զարգացման և պլաստիկի արտադրանքի զանգվածային արտադրության ժամանակաշրջանի հետ։ Նույն ժամանակահատվածում օվկիանոսներում ջերմաստիճանի աճի գրաֆիկը։ Այս գրաֆիկը ցույց է տալիս օվկիանոսների մակերևույթի միջին ջերմաստիճանի զուգահեռ աճը, որը նույնպես դիտվել է 20-րդ դարի կեսերից։ Այս երկու գծապատկերները համադրելով մենք կարող ենք որոշակի փոխկապակցվածություն նկատել օվկիանոսներում պլաստիկի կոնցենտրացիայի աճի և դրանց ջերմաստիճանի բարձրացման միջև, սա ենթադրում է, որ պլաստիկով աղտոտումը կարող է լինել օվկիանոսի ջրերի տաքացման նշանակալի, բայց թերագնահատված գործոններից մեկը։ Եկեք ավելի մանրամասն քննարկենք, թե ինչպես պլաստիկը կարող է ազդել օվկիանոսի գործառույթների, ջրի ջերմահաղորդունակության և ջերմունակության վրա, և ինչպես այդ գործընթացները կարող են նպաստել դրա տաքացմանը։ Դա անելու համար եկեք մի փոքր խորանանք ջրի կառուցվածքի և հատկությունների մեջ։ Ջրի եզակի բնութագրերը։ Ջուրը երկրի վրա ամենայուրահատուկ և խորհրդավոր նյութերից մեկն է։ Ի՞նչ նյութ է թաքնված H2O-ի պարզ քիմիական բանաձևի հետևում և ինչու է նրա կառուցվածքը յուրահատուկ և ունի ոչ պակաս եզակի հատկություններ։ Առաջին հերթին ջրի մոլեկուլը ամենափոքրն է նման եռատոմային մոլեկուլների մեջ։ Այն զարմանալիորեն ներդաշնակ է և համապատասխանում է ոսկե հատվածին։ Ջրի մոլեկուլը ունի սիմետրիկ V-ձև կառուցվածք, քանի որ ջրածնի երկու փոքր ատոմները գտնվում են թթվածնի համեմատաբար խոշոր ատոմի մեկ կողմում։ Սա հստակ տարբերում է ջրի մոլեկուլները գծային մոլեկուլներից, որտեղ բոլոր ատոմները կապված են շղթայական կապով։ Եռատոմային մոլեկուլները նորմալ պայմաններում առաջացնում են գազեր, իսկ ջրի մոլեկուլները՝ հեղուկ։ Ինչու՞։ Ջրի մոլեկուլները միմյանց հետ կապված են ջրածնային կապերով, ձևավորելով ամուր և կարգավորված կառուցվածք, ինչպես ընկերական կապերով կապված թիմը։ Ջրի մոլեկուլներն ունեն նաև կլաստերների մեջ միավորվելու յուրահատուկ հատկություն։ Այլ կերպ ասած, ջուրը բարդ հեղուկ է, կազմված կրկնվող խմբերից։ Արդյունքում ջուրը ունի սառեցման և եռման անոմալ ջերմաստիճան, համեմատած այլ եռատոմային նյութերի հետ։ Եթե ջուրը ենթարկվեր ընդհանուր կանոններին, ապա այն պետք է սառչեր մոտ Ցելսիուսի -100 ջերմաստիճանում և եռալ մոտ Ցելսիուսի +10 ջերմաստիճանում։ Ջրի գրեթե բոլոր հատկությունները չեն ենթարկվում ֆիզիկայի այն օրենքների տրամաբանությանը, որոնք կարգավորում են այլ նյութերը։ Առաջին հատկանիշը։ Ջուրն ունի ամենաբարձր տեսակարար ջերմությունն ու հալման ջերմությունը, այսինքն ջուրը, համեմատած այլ նյութերի հետ, ավելի դժվար է սառեցնել, իսկ սառույցը՝ հալեցնել։ Այս հատկության շնորհիվ համաշխարհային օվկիանոսը հանդիսանում է Երկրի վրա կլիմայի կարգավորիչը։ Օվկիանոսի ջուրն ավելի դանդաղ է սառչում, քան օդը և հողը, ինչը թույլ է տալիս նրան ցերեկը ջերմություն կուտակել, իսկ գիշերը դանդաղ արձակել այն, ամռանը օվկիանոսը կլանում է ավելորդ ջերմությունը, իսկ ձմռանը աստիճանաբար տալիս է այն։ Այսպիսով, օվկիանոսը կատարում է հսկա թերմոստատի գործառույթը, մեղմելով ջերմաստիճանի տատանումները։ Երկրորդ հատկանիշը։ Երբ ջրի ջերմաստիճանը փոխվում է, փոխվում են նաև նրա հատկությունները։ Ջուրը հասնում է իր նվազագույն ջերմունակությանը 37 աստիճան Ցելսիուսում։ Հենց այս փաստն է կարևոր կենդանի օրգանիզմների համար, որոնք երկու երրորդով բաղկացած են ջրից։ Մարդու և տաքարյուն կենդանիների մարմնի նորմալ ջերմաստիճանը գտնվում է հենց այս ջերմաստիճանային միջակայքում՝ 36-ից 39 աստիճան Ցելսիուս։ Այս ջերմաստիճանում նյութափոխանակության ամենաբարդ կենսաքիմիական ռեակցիաները տեղի են ունենում առավել արդյունավետ, թվում է, թե բնությունն ինքն է հոգ տարել, որպեսզի կենդանի օրգանիզմները կարողանան պահպանել իրենց ջերմությունը, առանց շատ էներգիա ծախսելու, և դրանով իսկ շարունակել իրենց զարգացումը։ Ջրի երրորդ հատկանիշը։ Ջրի երրորդ առանձնահատկությունն այն է, որ նյութերի մեծ մասը տաքանալիս ավելի քիչ խտություն է ունենում, քանի որ մոլեկուլները կարծես թե տարածվում են, իսկ սառչելիս ավելի մեծ խտություն է ձեռք բերում, երբ նրա մոլեկուլները մոտենում են միմյանց։ Բայց ջրի հետ կապված ամեն ինչ մի փոքր այլ է, երբ ջուրը սառչում է մինչև 4 աստիճան, նրա խտությունը մեծանում է, ինչպես շատ այլ նյութերի դեպքում, բայց երբ ջուրը սառչում է 4 աստիճանից մինչև 0 աստիճան, նրա խտությունը սկսում է նվազել։ Պարզվում է, որ ջուրն իր առավելագույն խտությանն է հասնում 4 աստիճանում, այլ ոչ թե 0 աստիճանի դեպքում։ Եվ ահա այստեղ սկսվում է ամենահետաքրքիրը, երբ ջուրը վերածվում է սառույցի, նրա խտությունն անմիջապես նվազում է ավելի քան 9%-ով։ Այսինքն, սառույցը գրավում է ավելի մեծ ծավալ, քան հեղուկ ջուրը, սա ջրի շատ անսովոր հատկանիշն է։ Քանի որ սառույցը դառնում է ավելի թեթև, քան ջուրը, այն չի խորտակվում, մնալով մակերեսի վրա, այն պաշտպանում է ջուրը և դրա մեջ գտնվող բոլոր կենդանի արարածներին լիակատար սառցակալումից։ Եթե ջրի խտությունը, ընդհակառակն, ավելանար սառչելիս, սառույցը կխորտակվեր։ Այնուհետև լճերի, գետերի և օվկիանոսների ամբողջ ջուրն ամբողջությամբ կսառեր, վերածվելով սառույցի պինդ բլոկների, սա կհանգեցներ ողջ կենդանի կյանքի մահվան։ Ջրի յուրահատուկ հատկությունները կապված են մոլեկուլների միջև ջրածնային կապերի առկայության հետ, սա առանցքային դեր է խաղում նրա ֆիզիկա-քիմիական հատկությունների որոշման գործում։ Ջրի ֆիզիկական հատկությունների փոփոխությունները կարող են ունենալ լուրջ ազդեցություն համաշխարհային օվկիանոսի ջերմային հավասարակշռության վրա, ջերմություն կուտակելու և փոխանցելու նրա ունակության վրա։ Այժմ մենք գրեթե պատրաստ ենք հասկանալու, թե ինչ է տեղի ունենում կլիմայի հետ, այսպիսով, մենք գիտենք, որ օվկիանոսը տաքանում է վտանգավոր արագությամբ, և մենք գիտենք, որ բացի մակերևույթին լողացող աղբի մայրցամաքից, մեծ քանակությամբ պլաստիկը ծածկում է օվկիանոսի հատակը, մենք նաև պարզել ենք, որ օվկիանոսի գրեթե յուրաքանչյուր կաթիլ պարունակում է միկրո և նանոպլաստիկի մասնիկներ, և որ ջուրն ինքնին ունի յուրահատուկ հատկություններ, և այսպես, վերջին քայլը, որը մենք պետք է անենք, դա պարզելն է, թե ինչպես են փոփոխվում ջրի այս յուրահատուկ հատկությունները պլաստիկի մասնիկների ազդեցության տակ, երբ մենք դա պարզենք, մենք կիմանանք, թե ինչու է օվկիանոսը տաքանում, և կհասկանանք, թե ինչ պետք է անենք։ Միկրո և նանոպլաստիկի ազդեցությունը ջրի հատկությունների վրա։ Պլաստիկը նավթի ածանցյալ է, այն չի քայքայվում, այլ տրոհվում է միկրո և նանոպլաստիկի մասնիկների։ Նանոպլաստիկի մասնիկները այնքան փոքր են, որ դրանց չափերը ավելի փոքր են, քան վիրուսների չափերը, հայտնվելով ջրի մեջ, այդ մասնիկները խախտում են նրա կանոնակարգված կառուցվածքը, որը հիմնված է մոլեկուլների միջև ջրածնային կապերի վրա։ Այս կապերը որոշում են ջրի հիմնական հատկությունները, և դրանց փոփոխությունները ազդում են նրանց ֆիզիկական և քիմիական բնութագրերի վրա։ Պլաստիկի որոշ տեսակների նանոմասնիկները, ինչպիսիք են պոլիէթիլենային տերեֆտալատը, պետը և նեյլոնը, պարունակում են թթվածնի և ազոտի ատոմներ։ Այս ատոմները ունակ են ջրածնային կապեր ստեղծել անմիջապես ջրի մոլեկուլների հետ։ Արդյունքում, նման մասնիկները, կարծես, ներկառուցվում են նրա կանոնակարգված կառուցվածքի մեջ, փոխելով կազմությունը և խախտելով հիմնական հատկությունները։ Բացի այդ, ջրային լուծույթներում, որտեղ առկա են տարբեր նյութեր և pH-ի և ջերմաստիճանի փոփոխություններ, նանոպլաստիկի մասնիկները կարող են էլեկտրական լիցք ստանալ, դա տեղի է ունենում դրանց մակերևույթի քիմիական փոփոխությունների պատճառով։ Օրինակ, օքսիդացման միջոցով և ծովի ջրում նատրիումի դրական լիցքավորված և քլորի բացասական լիցքավորված իոնների կլանման հետևանքով։ Լիցքավորված պլաստիկ նանոմասնիկները, որոնք շրջապատված են իոններով, գրավում են ջրի մոլեկուլները և իրենց շուրջը ձևավորում մոլեկուլների բազմաշերտ մուշտակ, քիմիայի լեզվով դա կոչվում է հիդրատացիա, իսկ հենց մուշտակը կոչվում է հիդրացիոն պատյան։ Լոզանի պոլիտեխնիկական դպրոցի հետազոտողները որոշել են պարզել, թե որքան մեծ է իոնների համար այս հիդրացիոն պատյանը, այսինքն ջրի քանի մոլեկուլ է արձագանքում իոնին, նրանք հանգել են զարմանալի արդյունքների։ Պարզվել է, որ մեկ իոնը կարող է ազդել իրեն շրջապատող ջրի մոտավորապես միլիոն մոլեկուլների վրա, այս ազդեցությունը ուժեղանում է, եթե մասնիկը ունի բարձր մակերեսային լիցք և կլանված իոնների բարձր կոնցենտրացիան։ Արդյունքում նանոպլաստիկի մեկ մասնիկը կարող է փոխել ջրի միլիոնավոր մոլեկուլների հատկությունները։ Հիդրացիոն պատյանում շղթայված մոլեկուլները ավելի քիչ շարժուն են, ինչը նվազեցնում է դրանց ներդրումը ջրի ընդհանուր ջերմունակության մեջ։ Այսինքն նույն արտաքին ջեռուցման նույն քանակի դեպքում այդպիսի ջուրը, համեմատած մաքուր ջրի հետ, ավելի արագ կտաքանա, իսկ սառեցման դեպքում՝ ավելի արագ կսառչի։ Բացի այդ, ջրածնային կապերի խաթարված կառուցվածքը նանոպլաստիկի շուրջ հանգեցնում է ջրի ջերմային հաղորդունակության նվազմանը։ Սա նշանակում է, որ նանոպլաստիկի կողքին գտնվող ջուրը կարող է ավելի տաք լինել, դրա ջերմությունը ցրելու ավելի ցածր ունակության պատճառով։ Այսպիսով, նանոպլաստիկը ակտիվորեն փոխազդում է ոչ միայն ջրի մեջ առկա իոնների և խառնուրդների հետ, այլ նաև ջրի մոլեկուլների հետ, փոխելով ջրածնային կապերի կառուցվածքը, որը սահմանում է ջրի հիմնական հատկությունները։ Արդյունքում փոխվում են ջրի ջերմունակությունը և ջերմահաղորդունակությունը։ Սա հանգեցնում է ջերմաստիճանի բարձրացմանը և ամբողջ օվկիանոսի տաքացմանը։ Կարևոր է նշել, որ նանոպլաստիկի նույնիսկ փոքր քանակությունը կարող է հսկայական ազդեցություն ունենալ ջրի հատկությունների վրա, դա պահանջում է հետագա հետազոտություններ և նանոպլաստիկի կոնցենտրացիայի գնահատում տարբեր ջրային միջավայրերում, որպեսզի լիովին հասկանանք դրա ազդեցությունը։ Նանոպլաստիկ մասնիկները օվկիանոսում նման են մի գդալ ձյութի, մեղրի տակառի մեջ։ Միկրո և նանոպլաստիկը հոսանքների միջոցով տեղափոխվում է օվկիանոսով մեկ, լողացող մասնիկները մնում են մակերեսի վրա, մինչդեռ ավելի խիտ կամ բիոտայով աղտոտված միկրոպլաստիկը սուզվում է ծովի հատակ, և եկեք հիշենք ջերմային սեպի գոտիների մասին։ Ջրի այս շերտերն ունեն տարբեր ջերմաստիճան և խտություն, և, հետևաբար, միկրոպլաստիկը կարող են զգալի քանակությամբ կուտակվել այստեղ։ Եկեք դիտարկենք դա, օգտագործելով բազմահարկ շենքի օրինակը։ Պատկերացրեք 10 հարկանի շենք, որտեղ 5-րդ և 10-րդ հարկերում ջերմային խցանումներ կան, որոնք խաթարում են ջերմության բնականոն հեռացումը, հավասարաչափ բաշխվելու փոխարեն ջերմությունը կուտակվում է այս հարկերում և չի հեռանում տանիքով։ Ջերմապատկերը ցույց կտա, որ այս շենքի ներսում ջերմաստիճանը զգալիորեն ավելի բարձր է, քան նույն մեկ այլ շենքի ջերմաստիճանը, որտեղ չկա ջերմային գերբեռնվածություն։ Նման կերպ նանոպլաստիկը ջրային միջավայրում խախտում է բնական ջերմափոխանակման մեխանիզմները։ Այսպիսով, օվկիանոսի ջրերում նանոպլաստիկի կոնցենտրացիայի ավելացումը հանգեցնում է բնական ջերմափոխանակման մեխանիզմների խաթարմանը։ Սա, ի վերջո, կարող է նպաստել ամբողջ օվկիանոսի ջերմաստիճանի բարձրացմանը, ինչը կազդի ամբողջ մոլորակի կլիմայի վրա։ Երբ ջուրը տաքանում է, այն հակված է ավելորդ ջերմություն արձակելու, երբ ջուրը տաքանում է, նրա մոլեկուլները սկսում են ավելի արագ շարժվել, ուղղվելով դեպի մակերես։ Ազդեցությունը մթնոլորտի վրա։ Ավելորդ էներգիայի պատճառով ջրի որոշ մոլեկուլներ անջատվում են մյուս մոլեկուլներից և վերածվում գոլորշու։ Պատկերացրեք, որ օդապարուկը դանդաղ բարձրանում է դեպի երկինք, այդ օդապարուկը մեր ջրային գոլորշիներն են։ Բարձրության ավելացման հետ օդի ջերմաստիճանը նվազում է, նման պայմաններում ջրի գոլորշին սկսում է խտանալ, վերածվելով մանր կաթիլների։ Բայց որպեսզի ջրի կաթիլները ձևավորվեն, դրանք ունեն միկրոսկոպիկ մասնիկների աջակցության կարիք, որոնք կոչվում են կոնդենսացիոն միջուկներ, դրանք կարող են լինել փոշու մասնիկներ, ծովի աղը կամ մուրը, որքան շատ լինեն կոնդենսացիոն միջուկները, այնքան ավելի արագ է ընթանում գործընթացը։ Մթնոլորտում ջրի գոլորշին և ջրի կաթիլները բախվում են շրջակա օդում առկա էլեկտրական դաշտերի ու մթնոլորտի ստատիկ լարվածության հետ և ձեռք են բերում էլեկտրական լիցք։ Լիցքերը չափազանց կարևոր են և ամպերի ձևավորման գործընթացում որոշիչ դեր են խաղում։ Եթե դուք շրջապատված եք վատ եղանակով և ամպրոպով, ապա գիտեք, որ որոշ ամպեր ունեն էլեկտրական լիցքեր։ Բայց վաղուց արդեն հայտնաբերվել է, չնայած դա այժմ առանձնապես կարևոր կամ արդիական չի համարվում, որ իրականում բոլոր ամպերն են լիցքավորված, այսպիսով, եթե նայեք ամպին, օրինակ, որը ես դիտում եմ հենց հիմա, հարց է առաջանում։ Ինչպես են դրանք ձևավորվում, ինչ է կատարվում այնտեղ, և մենք պարզեցինք, որ լիցքերը առանցքային դեր են խաղում։ Լիցքավորված կաթիլները փոքր մագնիսների նման սկսում են ձգել իրար, ինչը արագացնում է մեծ կաթիլների առաջացման գործընթացը։ Այս կաթիլները միավորվում են, առաջացնելով ամպեր և տեղումներ, այդ թվում՝ կարկուտ։ Բայց երբ գործընթացին խառնվում են միկրո և նանոպլաստիկի մասնիկները, դրանք կարող են խախտել մթնոլորտում այս էլեկտրական և ջրային գործընթացների նուրբ հավասարակշռությունը։ Սառցե բյուրեղների և աերոզոլային մասնիկների փոխազդեցությունը, ներառյալ պլաստիկը, մեծացնում է մթնոլորտի էլեկտրաստատիկ լիցքը։ Ավելին, միկրո և նանոպլաստիկի մասնիկները դառնում են ջրի գոլորշիների խտացման արդյունավետ կենտրոններ։ Այս լիցքավորված մասնիկների շուրջ ջրի կաթիլների, սառույցի բյուրեղների և կարկուտի առաջացման գործընթացն ավելի արագ է տեղի ունենում։ Որքան մեծ է նանոմասնիկների մակերեսը, այնքան մեծ են մթնոլորտում ձևավորվող կարկուտի և անձրևային ամպերի չափերը։ Մենք արդեն տեսնում ենք, որ նման իրադարձությունները դառնում են ավելի հաճախակի ու կործանարար։ Միկրո և նանոպլաստիկի առկայությունը կարող է ազդել օվկիանոսի մակերևույթից գոլորշիացման խտության և ֆիզիկական հատկությունների վրա, դանդաղեցնելով դրանց բարձրանալը, ասես փուչիկից թելով խճաքար կապած լինի։ Արդյունքում ամպեր են առաջանում սովորաբար 2 կիլոմետրից ավելի ցածր բարձրությունների վրա։ Ցածր ամպերը տեղաշարժվում և ավելի քիչ արդյունավետ են բաշխում տեղումները, սա որոշ շրջաններում առաջացնում է երաշտ, իսկ որոշ շրջաններում՝ առատ տեղումներ։ Ավելի խիտ ամպերը, ինչպես վերմակը, ջերմությունը պահում են մթնոլորտում և թույլ չեն տալիս, որպեսզի այն ցրվի տիեզերքում։ Ջերմաստիճանի բարձրացումը հանգեցնում է օվկիանոսների և ծովերի ջրի էլ ավելի մեծ գոլորշիացման, և որքան շատ է խոնավությունը, այնքան մթնոլորտը տաքանում է։ Դա արատավոր մի շրջան է, և հարկ է նշել, որ տաքացման յուրաքանչյուր աստիճանի դեպքում օդում խոնավությունն ավելանում է մոտ 7%-ով, իսկ կայծակների քանակն ավելանում է 12%-ով։ Այս խոնավությունը հիմնականում ստացվում է օվկիանոսներից, փոթորիկների ժամանակ ապահովելով լրացուցիչ անձրևներ։ Միաժամանակ, այն տարածքներում, որտեղ անձրև չկա, հողն ավելի արագ է չորանում, ինչը հանգեցնում է ավելի ինտենսիվ երաշտի, ջերմային ալիքների և անտառային հրդեհների։ Ջերմաստիճանի բարձրացման և մթնոլորտում ջրի գոլորշու պարունակության ավելացման համակցությունը բերում է նրան էլ ավելի մեծ անկայունություն, սա հանգեցնում է կոնվեկցիայի ավելացման և ավելի շատ փոթորիկների, դրանցից մի քանիսը, ամենաուժեղները, վերաճում են ամպրոպի։ Այս պայմանները մեծացնում են ուժեղ ամպրոպների վտանգը։ Երբ ամպրոպները սկսում են միավորվել և փոխազդել, ինչպես արևադարձային փոթորիկների դեպքում, դրանք կարող են վերածվել ավելի հզոր փոթորիկների, այս բոլոր գործոնները, գումարվելով, մեծացնում են այնպիսի երևույթների գոյացման ռիսկերը, ինչպիսին են փոթորիկները, սաստիկ ամպրոպները, հատկապես գերբջջային փոթորիկները, որոնք առաջացնում են կարկուտ, և որոշ վայրերում, համապատասխան պայմանների դեպքում, կարող են առաջացնել տորնադոներ։ Օվկիանոսի ծայրահեղ տաքացումը և մթնոլորտում ավելցուկային էլեկտրաէներգիան և ջերմությունը հանգեցնում են կլիմայական իրավիճակի վատթարացման, անոմալ կարկուտը, անձրևները, հզոր փոթորիկները, տորնադոները, կայծակները և սպրայտները տագնապալի ուժգնությամբ ավելանում են, կլիմայի փոփոխությունը դառնում է ավելի կործանարար և վտանգավոր։ Փոխազդեցություն մոլորակի մագնիսական դաշտի հետ։ Օվկիանոսները զբաղեցնում են երկրի մակերեսի մոտ 70%-ը։ Սրանք պարզապես ջրի հսկա ջրամբարներ չեն, այլ բարդ էլեկտրական համակարգ, որը փոխազդում է մոլորակի մագնիսական դաշտի հետ։ Մագնիսական դաշտը պաշտպանում է երկրի մակերեսը արևային քամուց և տիեզերական վտանգավոր ճառագայթումից։ Այն գործում է որպես յուրօրինակ վահան։ Առանց նրա գոյության մթնոլորտը կոչնչանար։ Երկրի մագնիսական դաշտը ստեղծվում է մոլորակի խորքերում, որտեղ հեղուկ արտաքին միջուկը անընդհատ պտտվում է պինդ ներքին միջուկի շուրջ, հանդես գալով որպես հսկա բնական գեներատոր։ Այս դաշտը գեներացվում է միջուկի կողմից և փոխազդում է օվկիանոսների և մթնոլորտի էլեկտրական երևույթների հետ, աղերի շնորհիվ ծովի ջուրը կարող է էլեկտրաէներգիա փոխանցել, ինչպես մեր տների լարերը, ուստի և օվկիանոսը փոխանցում է էլեկտրական հոսանքները։ Բայց երբ օվկիանոսներն ու մթնոլորտը աղտոտվում են պլաստիկի, հատկապես նանոպլաստիկի բարձր կոնցենտրացիաներով, ջրի քիմիական և էլեկտրական հատկությունները փոխվում են, որքան շատ է ջուրը աղտոտված, այնքան ավելի է տուժում մթնոլորտը։ Երբ աղտոտված ջուրը գոլորշիանում է, այն իր հետ վեր է հանում մետաղներ, միկրոպլաստիկ և այլ նյութեր։ Պատկերացրեք, որ դուք ունեք ձեր ձեռքի ափի չափ հզոր մագնիս, բայց բավական է կողքը մի կտոր երկաթ դնեք, և այն դեպի իրեն կձգի մագնիսական դաշտի մի մասը, նվազեցնելով մագնիսի ընդհանուր ուժը։ Դրա նման մի բան է տեղի ունենում մթնոլորտի և ջրոլորտի հետ։ Սա կարող է հանգեցնել մագնիսական դաշտում տեղային անոմալիաների, և սա պետք է դառնա ուսումնասիրության առարկա, հատկապես կլիմայի գլոբալ փոփոխության ժամանակաշրջանում։ Այո, մենք հիմա գիտենք, որ մոլորակի կլիմայի վրա օվկիանոսի ազդեցության հիմնական գործոնը, դա նրա տաքացումն է, և միկրոպլաստիկն ավելի է խորացնում գործընթացը։ Անհրաժեշտ է, որ մոտ ապագայում առավել վճռական գործողություններ ձեռնարկվեն օվկիանոսը մաքրելու նպատակով, մոլորակը և մոլորակի կենդանի կյանքը պահպանելու համար։ Այսօր արդեն ամենաբարձր մակարդակներում կա գիտակցում, որ մենք սրընթաց մոտենում ենք անդառնալիության կետին։ Ջրային ճգնաժամ։ Ջրի տնտեսության համաշխարհային հանձնաժողովի զեկույցում, որը հրապարակվել է 2024 թվականի հոկտեմբերին, ասվում է, որ մարդկության պատմության մեջ առաջին անգամ ջրի համաշխարհային ցիկլը խաթարված է։ Կլիմայի փոփոխությունն ավելի մեծ ու լուրջ ազդեցություն է թողնում ջրային ռեսուրսների հասանելիության վրա։ Այս տասնամյակի վերջում քաղցրահամ ջրի պահանջարկը կգերազանցի առաջարկը 40%-ով, քանի որ աշխարհի ջրային համակարգերը ենթարկվում են աննախադեպ ծանրաբեռնվածության։ Աշխարհի քաղցրահամ ջրի պաշարների մոտ 70%-ն օգտագործվում է մշակաբույսերի ոռոգման համար, այնուամենայնիվ, շատ ոռոգման համակարգերն անարդյունավետ են, ինչը հանգեցնում է ջրի զգալի կորուստների։ Ջերմաստիճանի բարձրացումը, տեղումների փոփոխվող օրինաչափությունները և ավելի հաճախակի դարձած էքստրեմալ եղանակային իրադարձությունները սպառնում են համաշխարհային պարենային անվտանգությանը, արդեն կանխատեսվում է, որ առաջիկա 25 տարում համաշխարհային պարենային պաշարների կեսից ավելին կվերանա, իսկ 3 միլիարդ մարդ արդեն ապրում է ջրի պակասի պայմաններում։ Սա իսկապես շատ մտահոգիչ է և մոտ ապագայում կազդի ամբողջ աշխարհի վրա։ Օվկիանոսի արժեքը մոլորակի վրա կյանքը պահպանելու համար ակնհայտ է, և համաշխարհային առաջնորդներն արդեն խոսում են հրատապ քայլեր ձեռնարկելու անհրաժեշտության մասին։ Համաշխարհային օվկիանոսի վիճակը 2024 թվականին խորագրով ՅՈՒՆԵՍԿՕ-ի զեկույցը կոչված է իրազեկել քաղաքական գործիչներին և խթանել նրանց գործողությունները, ստեղծելու այն օվկիանոսը, որն անհրաժեշտ է մեր երազած ապագայի համար։ ՄԱԿ-ի Գլխավոր ասամբլեայի նախագահ պարոն Ֆրենսիսը ճիշտ է ասել, որ օվկիանոսը մեր ամենահզոր դաշնակիցն է կլիմայի փոփոխության դեմ պայքարում, այսպիսով, մեր ընդհանուր պատասխանատվությունն է ճիշտ ուղի ընտրել և վերստին պարտավորվել կայուն կերպով կառավարելու օվկիանոսի թանկարժեք ռեսուրսները, որպեսզի դրանք հասանելի լինեն սերնդեսերունդ։ Եվ գիտնականները գիտեն, որ եթե մենք չունենանք օվկիանոս, մենք չենք ունենա բույսեր ցամաքում, մենք չենք ունենա թթվածին, մենք չենք ունենա գոյատևելու հնարավորություն։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը ընդգծեց նաև հրատապ գործողությունների անհրաժեշտությունը, կոչ անելով կառավարություններին, բիզնեսին, ներդրողներին, գիտնականներին և համայնքներին միավորվել մեր օվկիանոսը պաշտպանելու համար։ «ԱԼԱՏՐԱ» միջազգային հասարակական շարժման նախագահ Մարինա Օվցինովան COP29-ին առանցքային հայտարարություն արեց այն մասին, որ կլիմայական աղետների թիվն աննախադեպ աճում է, ինչպես նաև նշեց, որ Մենք չենք գիտակցում, թե որքան ժամանակ է մնացել մինչև անդառնալիության կետը։ Ակնհայտ է, որ օվկիանոսների առողջության պահպանումը շատ կարևոր է մեր մոլորակի ապագայի համար։ Ստեղծված կրիտիկական իրավիճակի ըմբռնումը, ինչպես տեսնում ենք, առկա է։ Շատ կարևոր բառեր են ասվում օվկիանոսի մաքրման մասին, իսկ ինչ կոնկրետ քայլեր են ձեռնարկվում հենց հիմա, վտանգավոր վիրուսով վարակված մեր մոլորակը բուժելու համար։ Հիվանդը ավելի շուտ մահացած է, քան կենդանի, և միայն ժամանակի հարց է, երբ նա կդադարի շնչել, իսկ ի՞նչ են անում բժիշկները։ Սիզիփոսի աշխատանք։ Իրավիճակը ինչ-որ կերպ բարելավելու համար փորձ է արվում օվկիանոսը մաքրել մակերեսին գտնվող խոշոր աղբից։ Տարբեր կազմակերպություններ և նախաձեռնություններ աշխատում են պլաստիկի և այլ աղբի հավաքման նախագծերի վրա, որոնք լողում են մակերեսին։ Օվկիանոսի մաքրման ամենահավակնոտ նախագիծը The Ocean Cleanup կազմակերպության նախաձեռնությունն է։ Այս տեխնոլոգիան կայանում է նրանում, որ երկու նավ լողում են ջրի վրա և իրենց հետևից քաշում մոտ 2,2 կիլոմետր երկարությամբ պատնեշ, որը ջրի տակ է սուզվում 4 մետրով։ Այս խորության վրա է գտնվում պլաստիկի թափոնների մեծ մասը։ Աղբը հավաքվում է մեծ պարկի մեջ, և երբ այն լցվում է, այն տեղափոխվում է նավերից մեկի վրա, որտեղ պլաստիկը տեսակավորվում և փաթեթավորվում է, դրանից հետո պարկը կրկին իջնում է ջրի մեջ, և գործընթացը սկսվում է նորից։ Առաջին հայացքից դա հիանալի է թվում, բայց կան մի քանի նրբերանգներ, երբ աղբը որսում են, պլաստիկի հետ միասին թակարդվում են նաև կենդանի օրգանիզմները, որոնք ապրում են ջրի մակերեսին, ինչպիսիք են միկրոսկոպիկ ջրիմուռները, մանրաձկնիկները և մեդուզաները։ Մինչ այժմ ոչ ոք չի հաշվառել, թե որքան կենդանի էակներ են հայտնվում ցանցում։ Բայց եթե այդ օրգանիզմները ոչնչացվեն մեծ քանակությամբ, դա բացասաբար կանդրադառնա բոլոր ծովային բնակիչների վրա, քանի որ կխախտվի սննդային շղթան։ Չնայած կենդանիների անվտանգության ապահովման ուղղությամբ ձեռնարկվող միջոցառումներին, խնդիրը չի հաջողվում լուծել։ 2024 թվականի նոյեմբերի դրությամբ The Ocean Cleanup նախագծի մասնակիցները համաշխարհային օվկիանոսից հավաքել են մոտ 20 000 տոննա պլաստիկ։ Սա կարևոր քայլ է, բայց խնդրի մասշտաբով դա ասես մի կաթիլ լինի ծովի մեջ, համաշխարհային օվկիանոսում լողում է մոտ 200 միլիոն տոննա աղբ, և ամեն տարի այդ թիվն ավելանում է ևս 11 միլիոն տոննայով։ 20 000 տոննան կազմում է օվկիանոսի ողջ աղբի ընդամենը 0,01 տոկոսը։ Օվկիանոսների մաքրման խնդիրն ուսումնասիրելիս բազմաթիվ հարցեր են առաջանում։ Օրինակ, եթե նույնիսկ ամբողջ պլաստիկն օվկիանոսից հանենք, ի՞նչ ենք նախատեսում անել դրա հետ, ի վերջո այսօր վերամշակվում է պլաստիկի 9 տոկոսից ոչ ավելին։ Ստացվում է, որ կրկին պետք է նետենք աղբանոց։ Բացի այդ, աղբահանությունը աներևակայելի թանկ է։ Խաղաղօվկիանոսյան մեծ աղբավայրը շատ հեռու է ցանկացած երկրի ափերից, այնպես որ ոչ ոք պատասխանատվություն չի ստանձնի և գումար չի հատկացնի այն մաքրելու համար։ Չարլզ Մուրի կարծիքով, այս աղբավայրի մաքրելը կսնանկացնի ցանկացած երկրի, որը կփորձի դա անել։ Իսկ համաշխարհային օվկիանոսում լողում են թվով 5 այդպիսի աղբի կղզիներ։ Օվկիանոսից աղբը հեռացնելը, երբ ամեն տարի հազարավոր տոննա թափոններ են հավաքվում, իսկ դրա փոխարեն միլիոնավոր տոննա թափոններ կրկին նետվում են աղբավայրեր, դա իսկապես Սիզիփոսի աշխատանք է։ Օվկիանոսը հնարավոր կլինի մաքրել միայն այն ժամանակ, երբ դա դառնա ողջ մարդկության խնդիրը, այլ ոչ թե պարզապես առանձին ակտիվիստների նախաձեռնությունը։ Խոշոր աղբը խնդրի միայն մի փոքր մասն է։ Խոսքը միայն օվկիանոսի մակերեսին լողացող պլաստիկի մասին է։ Ընդ որում դա ընդամենը մի փոքր մասն է, 1 տոկոսից պակաս նրանից, ինչն իրականում լողում է օվկիանոսում, պատմում է Մելանի Բերկմանը, ծովային կենսաբան Ալֆրեդ Վեգեների ինստիտուտից։ Երբ պլաստիկը տրոհվում է միկրո և նանոմասնիկների, գրեթե անհնար է դառնում օվկիանոսը մաքրել այս աղտոտիչից։ Միկրոպլաստիկից ջուրը մաքրելու տեխնոլոգիաների մշակումները գոյություն ունեն, բայց դրանք դեռ փորձարարական փուլում են, և մենք դեռ հեռու ենք դրանց գլոբալ մակարդակով գործնական կիրառումից։ Հիմնական խնդիրների թվում են սահմանափակ արդյունավետությունը և այդպիսի լուծումների մասշտաբայնության բարդությունը։ Բայց նույնիսկ եթե մենք հավաքենք ամբողջ խոշոր աղբը, ապա ի՞նչ անել միկրոպլաստիկի հետ, ի վերջո, այն տարածված է օվկիանոսի ամբողջ հաստույթով, հատկապես նրա հատակին, և հենց միկրոպլաստիկն է ներկայացնում հիմնական սպառնալիքը։ Իրականում օվկիանոսի մաքրումը նման է Սիզիֆոսի աշխատանքի, քանի որ օվկիանոս թափվող թափոնների քանակը շատ ավելի մեծ է, քան այն, ինչ դուրս է բերվում այդտեղից։ Ինչ պետք է անենք, ակնհայտ է, որ մաքրման առկա տեխնոլոգիաները չեն համապատասխանում խնդրի մասշտաբներին, դրանք միայն մի փոքր դանդաղեցնում են մոլորակի կլիմայական անդունդ գլորվելը, ևս մի փոքր ժամանակ, և մենք կհատենք անդառնալիության կետը, հետևաբար հարց է առաջանում. արդյոք մարդկությունն ունի տեխնոլոգիաներ, որոնք կարող են մաքրել համաշխարհային օվկիանոսը միկրո և նանոպլաստիկից, թե մենք դատապարտված ենք։ Տեխնոլոգիան արդեն գոյություն ունի։ Երբ խոնավությունը գոլորշիանում է, միկրոպլաստիկը ջրի մակերևույթից բարձրանում է մթնոլորտ, օվկիանոսը և մթնոլորտը միկրո և նանոպլաստիկից մաքրելու համար մեզ անհրաժեշտ է մոլորակային մասշտաբի ֆիլտր։ Եվ նման ֆիլտրի դերը կարող են կատարել մթնոլորտային ջրի գեներատորները, կամ կարճ ասած ՄՋԳ-ները, դրանց զանգվածային կիրառմամբ։ Սա մի սարքավորում է, որը մթնոլորտային խոնավությունը վերածում է մաքուր ջրի։ Ամեն օր ջուրը գոլորշիանում է մեր բոլոր օվկիանոսների, ծովերի և լճերի մակերեսից, երբ այն բարձրանում է որոշակի բարձրության վրա, այն սառչում է մինչև ցողի կետը և վերածվում ամպի, և հետո, բնականաբար, քամին քշում է այս ամպը։ Երբ դրա ջերմաստիճանը իջնում է ցողի կետից ցածր, այն վերածվում է անձրևի և նորից փոխում իր վիճակը։ Օդից խոնավություն վերցնելով, մենք խթանում ենք գոլորշիացումը։ Գոլորշիացման հետ մեկտեղ մակերևույթից բարձրանում են միկրո և նանոպլաստիկի նոր չափաբաժինները։ Սարքավորման աշխատանքի սկզբունքը հետևյալն է. այնտեղ մտնող օդը նախ ենթարկվում է զտման։ Ջուրը խտանում է օդում պարունակվող խոնավությունից։ Այսպիսով, միակ բանը, ինչը արդյունահանվում է սարքի միջոցով, դա H2O-ի մոլեկուլն է, որն ավելի փոքր է, քան միկրոպլաստիկի մասնիկները։ Այսինքն, այսպիսով մենք կմաքրենք օվկիանոսը միկրոպլաստիկից, կնվազեցնենք բեռը մեր մոլորակի ջրային պաշարների վրա։ Եվ այս կերպ մենք խմելու ջրով կապահովենք այն շրջանները, որոնք ունեն դրա պահանջը։ Միայն դա պետք է արվի արդյունաբերական մասշտաբներով, և դա պետք է լինի համաշխարհային կառավարական մակարդակով։ Այսպիսով, մթնոլորտային ջրի գեներատորները դառնում են արհեստական զտիչներ, որոնք ներկառուցված են մոլորակի ջրային ցիկլի մեջ, բացի այդ, ինտենսիվ գոլորշիացումը սառեցնում է օվկիանոսը։ Օդից ջրի խտացման տեխնոլոգիան աշխատում է արյան մաքրման ընթացակարգի, պլազմոֆերեզի սկզբունքով, այնպես ինչպես պլազմոֆերեզն է հեռացնում վնասակար բաղադրիչները արյունից և վերականգնում օրգանիզմի իմունիտետը, այդպես էլ մթնոլորտային ջրի գեներատորն է զտում նանոպլաստիկը ջրային գոլորշիներից և վերականգնում է օվկիանոսի բնական գործառույթները։ Այսպիսով, մենք կմաքրենք մթնոլորտն ու օվկիանոսը միկրոպլաստիկից, ավելին, ՄՋԳ կայանքների օգնությամբ մենք կստանանք մաքրված ջրի անհրաժեշտ ծավալը կենցաղային և արտադրական բոլոր կարիքների համար։ Օգտագործված ջուրը պետք է վերադառնա հողի մեջ, որտեղ այն կփոխազդի միկրոօրգանիզմների հետ, որոնք քայքայում են նանոպլաստիկը, հարստանում են հանքանյութերով և անցնում բնական հետմաքրման գործընթացով։ Հողի մեջ խոնավության ներթափանցումից հետո ստորերկրյա ջրերն ու գետերը, որոնք չորացել են, կսկսեն վերականգնվել։ Հողը կդառնա բերրի, և բուսականությունը կվերակենդանանա։ Բացի այդ, խոնավ հողը կօգնի հարթել ջերմաստիճանի տարբերությունները, իսկ ջրի բարձր ջերմային հաղորդունակությունը թույլ կտա արդյունավետորեն հեռացնել ջերմությունը տաք տարածքներից։ Սա հատկապես կարևոր է մոլորակի կլիմայական փոփոխությունների պայմաններում։ Օգտագործելով մթնոլորտային ջրի գեներատոր յուրաքանչյուր տանը, դուք այլևս երբեք կարիք չէք ունենա օգտագործել պլաստիկ շշեր։ Այսպիսով, օգտագործելով մթնոլորտային ջրի գեներատոր, մենք կլուծենք ջրի խնդիրը, կնվազեցնենք պլաստիկի արտադրության վնասը, կնվազեցնենք փոխադրումից ածխաթթու գազի արտանետումները և կօգնենք շրջակա միջավայրին վերադառնալ բնական ցիկլին։ Արդյոք այս տեխնոլոգիան կարող է մարդկանց ապահովել ջրով անապատում։ Սա տեխնոլոգիա է, որը թույլ է տալիս ցանկացած վայրում ջուր ստանալ, քանի որ այս տեխնոլոգիայի բուն սկզբունքն այն է, որ ջեռուցման և հովացման շնորհիվ առաջանում է խտացում։ Այսպիսով, լինի դա Նևադայի մահվան հովտում, թե Սահարա անապատում, մենք դեռ կարող ենք այնտեղ ջուր առաջացնել, այսինքն մենք կարող ենք ջուր առաջացնել մոլորակի ցանկացած կետում։ Բայց հարց է առաջանում. չկա՞ արդյոք վտանգ, որ մենք այս կերպ կարող ենք չորացնել օդը։ Ինչ վերաբերում է շրջակա օդում կամ մթնոլորտում ջրի պարունակությանը, ապա, ինչպես արդեն ասացի, մթնոլորտի բնական հավասարակշռությունը խախտելու բացարձակապես ոչ մի միջոց չկա, քանի որ այն չափազանց մեծ է և չափազանց հզոր։ Եվ նույնիսկ եթե մենք ստեղծեինք զարմանալի, հսկայական մեքենա, որը անընդհատ ջուր կվերցներ մթնոլորտից, ապա դա նույնն է, որ այն անմիջապես, կարծես մեկ այլ ձեռքով, ջուրը կվերցնի Խաղաղ օվկիանոսից կամ մոտակա ջրավազանից։ Բացի այդ, երբ մթնոլորտից ավելորդ խոնավություն ենք վերցնում, ծայրահեղ անձրևներն ու քամիները նվազում են, այն նաև մաքրվում է մեթանից և CO2-ից։ Մթնոլորտային ջրի գեներատորների ակտիվ օգտագործման ընդամենը 2-ից 3 տարվա ընթացքում օվկիանոսը և մթնոլորտը զգալիորեն կմաքրվեն, մաքրելով օվկիանոսը միկրոպլաստիկից, մենք կվերականգնենք դրա ջերմային հաղորդունակության գործառույթը։ Օվկիանոսը նորից կսկսի ջերմությունը արտահանել դեպի մթնոլորտ, որից հետո դա կցրվի տիեզերքում։ Սա կմեղմացնի կատակլիզմների կործանարար ազդեցությունը։ Բացի այդ, անցումը ՄՋԳ-ներին թույլ կտա նվազեցնել կախվածությունը ցամաքային և ստորգետնյա ջրային աղբյուրներից։ ՄՋԳ-ները կարող են արտադրել անհրաժեշտ քանակությամբ ջուր ինչպես խմելու, այնպես էլ արդյունաբերական կարիքների համար։ Դրանք կենսական նշանակություն կունենան ջրային ճգնաժամի պայմաններում և կապահովեն ջրամատակարարման կայունությունը։ Դա թույլ կտա լիովին իրականացնել ՄԱԿ-ի կայուն զարգացման միանգամից մի քանի նպատակներ։ Որպեսզի օվկիանոսի մաքրման գործընթացը սկսվի գլոբալ մասշտաբով, մենք պետք է ամբողջ ջուրը ստանանք միայն մթնոլորտից, այսինքն ամբողջությամբ անցնենք ՄՋԳ-ներին։ Ի վերջո, որքան շատ խոնավություն վերցնենք մթնոլորտից, այնքան ավելի ինտենսիվ կլինի գոլորշիացումը, ինչը նշանակում է, որ օվկիանոսի մաքրման գործընթացը կարագանա։ Իսկ ՄՋԳ-ների խնայողական էներգամատակարարման համար մենք պետք է ներդնենք էներգիայի անվառելիք գեներատորները՝ ԵԱԳ-ներ։ Եվ, իհարկե, մենք պետք է դադարեցնենք օվկիանոսը աղբի թափոններով աղտոտելը։ Բացի այդ, իրականացնել կոյուղու համակարգերի վերակառուցում, այս քայլերը կհանգեցնեն գիտատեխնիկական հեղափոխության, կապահովեն կայուն ջրամատակարարում և կնվազեցնեն կլիմայի վրա բացասական ազդեցությունը։ Այսպիսով, արդեն 3-ից 5 տարի անց օվկիանոսը գործնականում կվերականգնի իր ջերմահաղորդիչ գործառույթները։ Եվ այս ամենը մենք պետք է անենք հնարավորինս շուտ։ Այնպես որ, սա հիանալի նորություն է։ Պարզվում է, որ գոյություն ունեն տեխնոլոգիաներ, որոնք կարող են փրկել մեր մոլորակը և մարդկանց կործանումից, այսպիսով, մենք շանս ունենք, մեզ մնում է միայն լուծել կազմակերպչական հարցերը և իրականացնել լուծումը։ Բայց այստեղ մեկ այլ խնդիր է առաջանում։ Կլիմայական մոդելները, որոնք հաշվի են առնում բոլոր մարդածին գործոնները, ինչպես պարզվեց, հեռու են իրականությունից։ Այն, ինչ կանխատեսվում էր 100-ից 150 տարի հետո, տեղի է ունենում հենց մեր աչքի առաջ, գիտնականները սկսում են ընդունել, որ կա այլ բան, ինչ-որ բան, բացի մարդածին ազդեցությունից, այս ինչ-որ բանի գործողությունը հանգեցնում է էլ ավելի մեծ անհամապատասխանության տեսական մոդելի և իրականության միջև, եկեք այն կոչենք X գործոն։ X գործոն։ Համաշխարհային միջին ջերմաստիճանը չի արտացոլում կլիմայի իրական փոփոխությունը, քանի որ որոշ շրջաններ շատ ավելի արագ են տաքանում։ 2023 թվականին տեղի ունեցած փոփոխությունները այնքան մեծ էին, և շատերը գերազանցեցին այն ամենը, ինչ մենք տեսել ենք նախկինում, և, հետևաբար, դա պահանջում է բացատրություն։ Այն մոդելները, որոնք մենք օգտագործում էինք կլիմայի սիմուլյացիայի համար, բավականաչափ լավ բացատրություն չեն տալիս։ Եվ մենք գտնում ենք, որ այս ամենի արդյունքում որոշ փոփոխություններ են տեղի ունենում օվկիանոսային հոսանքների և մթնոլորտային քամիների հատկություններում, այսպիսով, չնայած լրացուցիչ ջերմությանը, այն տեղափոխվում է օվկիանոսային հոսանքներով և մթնոլորտով և կենտրոնանում է որոշակի տարածքներում այնպես, ինչպես մենք երբեք չենք տեսել։ Համաշխարհային գիտական հանրությունը անհանգստությամբ է հետևում, թե ինչպես են կլիմայի վատթարացման միտումները գերազանցում իրենց կողմից կանխատեսված մոդելները, ինչում է ժամանակակից կլիմայական մոդելների այսպիսի ոչ ճշգրտության պատճառը։ Որոշ փորձագետներ կարծում են, որ դրա հիմնական պատճառներից մեկը խորհրդավոր X գործոնն է։ 2023-ի ռեկորդային ջերմաստիճանը, այնուամենայնիվ, անհանգստացրել է գիտնականներին և ակնարկում է որոշ խորհրդավոր նոր գործընթացների մասին, որոնք կարող են տեղի ունենալ, ասում է ՆԱՍԱ-ի գլխավոր կլիմայագետ Գևին Շմիդտը։ Սա ոչ միայն ռեկորդ էր, սա ռեկորդ էր, որը գերազանցեց նախորդ ռեկորդը ռեկորդային տարբերությամբ։ Միևնույն ժամանակ, երկարաժամկետ միտումները մեզ համար հասկանալի են, և դրանք պայմանավորված են ջերմոցային գազերով, մարդածին ազդեցությամբ։ Բայց այն, ինչ տեղի ունեցավ 2023 թվականին, հենց դա էր, իսկ հետո էլի մի բան էլ գումարած։ Եվ այդ գումարած ինչ-որ բանը շատ ավելին է, քան մենք ակնկալում ենք կամ դեռ կարող ենք բացատրել։ Այս ֆիլմում մենք անդրադարձել ենք օվկիանոսի ջերմաստիճանի բարձրացման պատճառներից մեկին, և սա հենց օվկիանոսի ջրի հատկությունների փոփոխությունն է։ Նանոպլաստիկը ազդում է ջրի ջերմունակության և ջերմահաղորդունակության վրա, պահպանելով ջերմությունը օվկիանոսային ջրերում, բացի այդ կան նաև ջերմոցային գազեր, որոնք տաքացնում են մթնոլորտը, իսկ մթնոլորտը տաքացնում է օվկիանոսի մակերեսը։ Բայց արդյոք այդ գործոններն ի վիճակի են այդքան մեծացնել օվկիանոսի տաքացումը, եթե արևից ներհոսքը մնում է նույնը, իսկ բոլոր մարդածին գործոնները հաշվի են առնված կլիմայական մոդելներում։ Ենթադրվում է, որ օվկիանոսը սկսել է լրացուցիչ ջերմություն ստանալ այլ աղբյուրներից, ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ միջին օվկիանոսային հատվածները վերջին 60 տարիների ընթացքում տաքանում են 15 անգամ ավելի արագ, քան նախորդ 10,000 տարիների ընթացքում և այդ տաքացման տեմպերը արագանում են, խորը շերտերի նման ջեռուցման համար, որտեղ արևի ճառագայթները չեն թափանցում, պահանջվում է հսկայական քանակությամբ էներգիա։ Օրինակ, հենց Արևմտյան Անտարկտիդայի ափերին Ուեդել ծովի խորքային ջրերի տարօրինակ տաքացում է տեղի ունենում, մինչ ջրի վերին 700 մետրը հազիվ է տաքանում, խորը շերտերում ջերմաստիճանը անընդհատ բարձրանում է։ Այս անոմալիան մի քանի բացատրություն ունի, բայց ոչ մի պատճառ դեռ 100%-ով հաստատված չէ։ Որտեղի՞ց է հայտնվում լրացուցիչ ջերմությունը օվկիանոսի խորքերում։ Ենթադրվում է, որ երկրի ընդերքից եկող ջերմությունը աննշան է և այն կարելի է անտեսել, բայց միգուցե մենք թերագնահատում ենք այս գործոնը։ Ի վերջո, օվկիանոսի խորքերի մասին մեր գիտելիքները սահմանափակ են, բանն այն է, որ ծովի հատակի ավելի քան 70%-ը գտնվում է ավելի քան 3000 մետր խորության վրա։ Նման մեծ խորություններում հետազոտությունները կապված են բազմաթիվ տեխնիկական մարտահրավերների հետ, բատիսկաֆներն ու սենսորներն այնտեղ հազվադեպ են իջնում, իսկ հաշվարկները հիմնված են հին տվյալների վրա։ Մենք պարզապես չգիտենք, թե իրականում ինչ է կատարվում օվկիանոսի հատակին, օրինակ, միայն վերջերս գիտնականները հայտնաբերել են 19,000 նախկինում անհայտ ստորջրյա հրաբուխներ։ Մինչ օրս քարտեզագրված է օվկիանոսի հատակի ընդամենը 5%-ը, քանի դեռ մենք չենք ուսումնասիրել այն 100%-ով, մենք ստիպված ենք աշխատել գրեթե կուրորեն։ Մերիլենդի համալսարանի օվկիանոսագետ, պրոֆեսոր Արթուր Վիտերիտոն նկատել է, որ 1995 թվականից ի վեր միջին օվկիանոսային լեռնաշղթաների երկայնքով օվկիանոսի հատակում երկրաշարժերի թիվն աճում է։ Այսպիսով, ես գծագրեցի սեյսմիկ ակտիվությունը միջին օվկիանոսային լեռնաշղթաների գոտիներում և այն համեմատեցի գլոբալ ջերմաստիճանի փոփոխությունների հետ, և մենք տեսնում ենք երկամյա ուշացում։ Այլ կերպ ասած, սեյսմիկ ակտիվությունը նախորդում է գլոբալ ջերմաստիճանի փոփոխությանը մոտ 2 տարով։ Որքան բարձր է սեյսմիկ ակտիվությունը, այնքան ավելի ակտիվ է մագմայի շարժումը համակարգում, այս հալված մագմայի ջերմաստիճանը կարող է գերազանցել 1000 աստիճանը։ Դա հենց այն է, ինչ մենք ուսումնասիրում ենք, մենք չունենք մագմայի բարձրացման ծավալի ուղղակի չափումներ, այն ամենը, ինչ մենք կարող ենք անել, սեյսմիկ ակտիվության մակարդակի չափումն է, քանի որ դրա համար մենք ունենք սեյսմիկ կայանների գլոբալ ցանց։ Այսպիսով, Արթուր Վիտերիտոյի ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ օվկիանոսի տաքացման վրա զգալիորեն ազդում են նաև էնդոգեն գործընթացները, ինչպիսիք են սեյսմիկ և մագմատիկ ակտիվությունը։ Իմ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ երկրաջերմային ազդեցությունը հանդիսանում է գլոբալ տաքացման զգալի գործոն։ Ինչպես տեսնում ենք այստեղ, Արգոյի տվյալները ցույց են տալիս գլոբալ ջերմաստիճանի փոփոխությունները տարբեր խորություններում վերջին 20 տարիների ընթացքում։ Ջերմության մեծ մասը փոխանցվում է մակերեսի երկայնքով, բայց մենք նաև տեսնում ենք ջերմության բարձրացում ներքևից, այսինքն ջերմությունը գալիս է վերևից և ներքևից։ Ինչպես մենք նշեցինք, եթե մենք ավելացնենք շլեյֆի այս հատվածը, երևում է, որ մակերևութային շերտից ցածր շերտերում ավելի բարձր ջերմաստիճանները ոչ մի դեպքում չեն կարող գալ մակերեսից, քանի որ այստեղ առկա է սառը անոմալիա, իսկ դրա տակ գտնվում է տաք անոմալիան, բայց այն չի կարող ներթափանցել այս շերտի միջոցով, որը հայտնի է որպես ջերմային սեպ։ Ջերմային սեպն ըստ էության ընդգծված սահման է, որը բաժանում է տաք մակերևութային ջուրը, որը հայտնի է որպես խառը շերտ, և դրա տակ գտնվող շատ ավելի սառը ջրերը, որոնք կոչվում են խորքային ջրեր։ Փաստորեն, այս համակարգը փոխկապակցված է, այն իրականում թափանցում է ջերմային սեպի միջով, և վերջերս հայտնվել են մի քանի հետաքրքիր հետազոտություններ, որը ցույց են տալիս, որ ջերմային սեպն իրականում թուլացել է։ Դա տեղի է ունենում միջերկրածովյան լեռնաշղթաների տարածքներում սեյսմիկ ակտիվության մեծացման հետ համաժամանակ, այսինքն սա պատահական երևույթ չէ։ Այսպիսով, մակերևույթի վրա ջուրը սառչում է, իսկ դրա տակ ջուրը տաքանում է։ Հասկանում եք, սա ապացույցն է այն բանի, որ երկրաջերմային ջերմությունը խորքից բարձրանում է դեպի մակերես։ Վերընթաց ջերմային կոնվեկցիան էլ ավելի է ուժեղացրել այս գործընթացը, թուլացնելով ջերմային սեպը և ավելացնելով օվկիանոսի ջերմունակությունը։ Մենք բախվել ենք նոր իրականության՝ X գործոնի հետ, կարծես թե սա է վերջին տասնամյակների ընթացքում մոլորակի վիճակի վատթարացման հիմնական պատճառը։ Միկրո և նանոպլաստիկը միայն մեծացնում է դրա ազդեցությունը։ Այնուամենայնիվ, կա մի կարևոր հարց։ Ի՞նչ է իրականում X գործոնը, այն ուժը, որը ջերմացնում է օվկիանոսի խորքերը։ ԱԼԱՏՐԱ-ի գիտնականները գրեթե 30 տարի է ուսումնասիրում են X գործոնը, որը կապված է մոլորակի ներսում տեղի ունեցող փոփոխությունների հետ։ Սա գիտության տարբեր ոլորտներ ներկայացնող գիտնականների անկախ միջազգային խումբ է, միջուկային ֆիզիկայից և աստղաֆիզիկայից մինչև երկրաբանություն, մաթեմատիկա, կենսաբանություն և բժշկություն։ Նրանք միավորվել են համապարփակ հետազոտություններ անցկացնելու համար, ներառյալ կլիմայական և գեոդինամիկ փոփոխությունների ուսումնասիրությունը։ Տվյալների մանրակրկիտ և բազմամյա վերլուծության հիման վրա ԱԼԱՏՐԱ-ի գիտնականները դիտարկում են X գործոնը որպես լրացուցիչ ջերմություն, որն առաջանում է մագմայի բարձրացումից, ցիկլային պրոցեսների հետևանքով։ Կլիմայի վերաբերյալ հիմնական գիտական տվյալները և առաջարկությունները կարելի է գտնել երկրի վրա կլիմայական աղետների առաջընթացի և դրանց աղետալի հետևանքների մասին զեկույցում։ Այս զեկույցը ԱԼԱՏՐԱ-ի նախագահ Մարինա Օվցինովան ներկայացրել է Վատիկանում, անձամբ Հռոմի պապ Ֆրանցիսկոսին։ Ստացված տվյալները Վատիկանի կողմից ուսումնասիրությունից հետո ԱԼԱՏՐԱ շարժումը ստացավ Նորին Սրբության առաքելական օրհնությունը, կլիմայի և բնապահպանության ոլորտում իր ջանքերի համար։ Զեկույցը ներկայացվել է նաև COP 16-ին Կոլումբիայում և COP 29-ին Ադրբեջանում։ Այն արժանացել է բարձր գնահատականի կլիմայաբանության և էկոլոգիայի ոլորտի մասնագետների կողմից։ Զեկույցին ներկայումս կարելի է ծանոթանալ ՄԱԿ-ի համաժողովի պաշտոնական կայքում և ԱԼԱՏՐԱ-ի կայքում։ Կլիմայի գլոբալ փոփոխության պայմաններում մոլորակի և մարդկանց պաշտպանության խնդրի լուծումը պահանջում է ողջ գիտական հանրության համատեղ ջանքերը։ Ոչ մի երկիր կամ կազմակերպություն միայնակ չի կարող լուծել այս խնդիրը։ Ինչպես տեսնում ենք, իրավիճակը բավականին մտահոգիչ է։ Բացի կլիմայի փոփոխության հայտնի պատճառներից, կան լրացուցիչ գործոններ, որոնք մնում են քիչ ուսումնասիրված և պահանջում են հետագա հետազոտություններ, բայց դժվարությունն այն է, որ այս ամենը պետք է իրականացվի կլիմայի անընդհատ աճող վատթարացման պայմաններում, այլ կերպ ասած, կլիմայի փոփոխության դեմ պայքարելու համար մարդկության ժամանակը գնալով կրճատվում է։ Սակայն մթնոլորտային ջրի գեներատորների համատարած ներդրումը կարևորագույն քայլ է այս ճգնաժամի լուծման ճանապարհին։ Ի վերջո, այս տեխնոլոգիան թույլ կտա մաքրել համաշխարհային օվկիանոսը միկրո և նանոպլաստիկից, վերականգնել մոլորակի ջրային ցիկլը և ջերմային հավասարակշռությունը և, ի վերջո, կայունացնել կլիմայական իրավիճակը։ Մթնոլորտային ջրի գեներատորների կիրառման շնորհիվ մենք կշահենք անգնահատելի ժամանակը մարդկության գիտական և արդյունաբերական ներուժի պահպանման համար, և ժամանակի հետ ի հայտ կգան հույսն ու հնարավորությունները։ Միևնույն ժամանակ, հասարակության մեջ պետք է ստեղծվեն պայմաններ, որոնք թույլ կտան բոլոր երկրների գիտնականներին բաց համագործակցել, ազատորեն կիսել գիտելիքները և համատեղ աշխատել՝ ի շահ մարդկության և հանուն նրա գոյատևման։ Այդ նպատակին հասնելու համար անհրաժեշտ է գլոբալ խաղաղություն, կայուն խաղաղություն բոլոր երկրների միջև։ Միայն նման պայմաններում մենք կարող ենք իսկապես դիմակայել կլիմայական ճգնաժամին և հաղթահարել այն։ Ցանկանում ենք ընդգծել, որ այս վավերագրական ֆիլմում ներկայացված գաղափարներն ու հետազոտական ուղղությունները հեռանկարային և գործնական մոտեցումներ են առաջարկում կլիմայի փոփոխության հետ կապված խնդիրների լուծման համար, որոնց հետ մենք այսօր բախվում ենք։ Դրանց մանրամասն ուսումնասիրությունը բեկում կկատարի մեր մոլորակի վրա տեղի ունեցող գործընթացների ըմբռնման մեջ։ Փոփոխության ուժը մեր ձեռքերում է, միասին մենք կարող ենք մարտահրավերները վերածել անհավանական առաջընթացի հասնելու հնարավորությունների։ Ժամանակն է գործել հանուն մոլորակի, հանուն մեզ և հանուն սերունդների, որոնք կգան մեզանից հետո։